Կարևոր է, մեդիա կենտրոնը կազմակերպում է առցանց քննարկում գերիներ ու անհայտ կորածներ, ով է զբաղվում նրանցով թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Արտակ Բեկլարյան, Արցախի մարդու իրավունքների պաշտպան, Զարա Ամատունի, Հայաստանում Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության պատվիրակության հաղորդակցման և կանխարգելման ծրագրերի ղեկավար և Արթուր Սաքունց, Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար։ Ես նշեմ, որ քննարկման մասնակցելու հրավեր է ուղարկվել նաև Հայաստանի պաշտպանության նախարարություն։ Հարգելի բանախոսներ, բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների պատերազմը դադարեցնելու մասին հայտարարությունից երկու շաբաթից ավելի է անցել, սակայն գերիների վերադարձի ու անհայտ կորածների որոնողական աշխատանքների շուրջ անորոշ իրավիճակը շարունակվում է։ Եռակողմ հայտարարության 8-րդ կետը սահմանում է գերիների վերադարձ, սակայն հստակ ժամանակացույց չի նշվում։ Եվ գլխավորապես նշվում է, որ այդ հարցին անդրադարձ կլինի դիերի փոխանակումից հետո։ Իսկ երբ կլինի դիերի փոխանակումը, երբ կավարտվի, հարցի պատասխանը չկա։ Հայաստանի կառավարությունը հայտարարեց, որ բացարձակ անհրաժեշտություն է անհետ կորածների որոնողական աշխատանքները գերեվարված անձանց փոխանակումը։ Երեկուշ երեկոյան էր վարչապետը հանդիպում է ունեցել գերեվարված զինվորների, քաղաքացական անձանց ընտանիքների անդամների հետ։ Այդուհանդերձ համացանցում գրեթե ամեն օր զարհուրելի տեսանյութեր են հայտնվում, որոնցում ենթադրաբար հայ ռազմագերիներ են երևում։ Քննարկումը սկսենք Տիկին Ամանտունի ձեզանից, Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն աջակցում է գործընթացին, թեև որոնողական աշխատանքները կատարում են կողմերը։ Այս պարագայում խնդրում եմ նշեք, զինադադարից հետո բավական ժամանակ է անցել, ինչ է արվել և որոնք են այն խոչընդոտները, որոնք թույլ չեն տալիս ռազմագերիներին վերադարձնել, գտնել անհայտ կորածներին, խնդրեմ։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Իրավաբան դուք նշեցիք, որ կողմերն են իրականացնում որոնողական աշխատանքները, որոնք մեկնարկել են նոյեմբերի 13-ից և գրեթե ամեն օր բավականին ակտիվ ռեժիմով ընթանում են տարբեր տարածքներով, որտեղ որ անցել են ռազմական գործողություններ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն, որպես չեզոք միջնորդ կազմակերպություն, ներկա է գտնվում արտահանձնման ժամանակ, դիերի արտահանձնման ժամանակ, և ընդհանուր գործընթացում ունի այդ միջնորդի աջակցի դերը, որը հիմնականում արտացոլվում է կողմերի միջև որոշակի հարցերի քննարկման, նաև խորհրդատվական աջակցության դրամադրման մեջ, և բնականաբար այս հարցում նաև բավականին այդպես ակտիվ ներկայություն է ապահովում, երբ որ թիմերը աշխատում են տեղանքում, միևնույն ժամանակ մյուս կողմից նաև ընդգրկված է այստեղ Ռուսաստանի կոնտինգենտը հաղապական։ Եվ այս ընթացքում, այո, խոսելով խոչընդոտների կամ առաջընթացի մասին, շատ կարևոր է, միշտ մենք ընդգծում ենք, որ ցանկացած հարցեր, որոնք առաջ են գալիս այս ընթացքում, մենք քննարկում ենք անմիջապես կողմերի հետ, հանրայինորեն չենք մեկնաբանում, քանի որ մեր ձևաչափով ուղղակիորեն ենք աշխատում և փորձում ենք այս հարցերը, եթե հարցեր են առաջանում, հարցերը դրանց մեր երկխոսության ձևաչափով առանց հանրային ուշադրությունը դրան հրավիրելու, այսպես ենք մենք աշխատում շատ տարբեր մեր ուղղություններում, նաև այստեղ։ Այդուհանդերձ, որևէ պաշտոնական տվյալ չկա Ադրբեջանում հայ ռազմագերիների թվականակի հետ կապված, եթե հնարավոր է, խնդրում նշեք, այս պայգրությամբ կան որոշակի տվյալներ, խոսքը քանի ռազմագերու մասին է, քանի որ կան նաև տեղեկություններ, որ 150 ռազմագերի կա Ադրբեջանում, մասնավորապես ռուսական լրատվականներն էին փոխանցել երեկվա դրությամբ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեում 150 հայ գերիների մասին տվյալներ կան, խնդրեմ։ Այս առումով շնորհակալություն, որ դուք դա հատուկ նշեցիք, ես կուզեի հայտարարել ամենայն պատասխանատվությամբ, որ սա կեղծ լուրեր են, որոնք տարածվում են տարբեր կայքերով նաև Հայաստանում, և մենք կարողացանք տեսնել, որ սկզբնաղբյուրը նաև հրապարակ օրաթերթն է, որը սկսել է տարածել այս տեղեկությունը, մենք փորձեցինք ճշտել, թե որ լրատվականներն են տրամադրել իրենց տեղեկությունները, չկարողացանք։ Գիտեք, սա շատ կարևոր է այստեղ չտրվել տարբեր խուճապային կամ որևէ այլ սենսացիոն տեղեկություններ և չտարածել դրանք, հաշվի առնելով ինչքան կարևոր է այս խնդիրը և ինչքան ցավագին են ընդունում ընտանիքները այս ընթացքում տարբեր նման տեղեկությունները և փորձում ամեն ինչի մեջ հույսի լույս տեսնել,
Կարմիր խաչի միջազգային կոմիտեն ես պետք է նշեմ հաշվի առնելով նորից իր աշխատանքը եւ ձեվաչափը երբեք չի հրապարակում եւ չի էլ հրապարակելու ամենայն հավանականությամբ վիճակագրական տվյալներ, թե որքան անձինք են գրանցվել մեր մոտ որպես փնտրվող, որպես ենթադրյալ ռազմագերիներ կամ քաղաքացիական պահված անձինք, մենք չենք տրամադրում այս տվյալները որևէ այլ ատյաններին, իսկ յուրաքանչյուր դեպքի հետ կապված աշխատում ենք ուղղակիորեն պատասխանատու իշխանությունների հետ, կալանավորող իշխանության հետ, հա, եւ աշխատում ենք նաեւ տեղեկացնում ենք մեր այցելության մասին նաեւ այստեղի իշխանություններին, որպեսզի նրանք տեղյակ լինեն, որ կազմակերպությունը կարողացել է այս կամ այս անձին տեսակցել։ Բնականաբար այս մեր տեսակցությունների մասին տեղյակ են նաև ընտանիքները, հարազատները այս մարդկանց։ Եվ հոկտեմբերի կեսերից այսպես մոտավորապես եւ առ այսօր մենք ունենք որոշակի հնարավորություն, որոշակի մուտքի հնարավորություն եւ ճշտել ենք մի շարք անձանց գերեվարման փաստերը եւ կարողացել ենք իրենց տեսակցել եւ իրենց ընտանիքները դիտեն դրա մասին եւ դիտեն պատասխանատու իշխանությունները երկու կողմում։ Սակայն որևէ ամբողջական տվյալներ, որոնք սկսել են տարածում գտնել համացանցում, դրանք կեղծ են եւ սուտ։ Խնդրում եմ դրանց հետ դրանց մեջ վերում չանել ընդհանրապես եւ հատկապես ընտանիքներին եմ դիմում այս առումով մեր հետ կապի մեջ լինել եւ չհավատալ հեշտ նման լուրերի տարածման։ Եվ մի հստակեցում են ինչով է պայմանավորված թիվը չհրապարակայնացնելու հանգամանքը դինամիկին։ Ընդհանրապես մեր աշխատանքը բավականին զգայուն իրավիճակներում է տեղի ունենում, տարբեր խնդիրներ եւ հնարավոր եւ արկա խնդիրների եւ ամենաձանր պայմաններում ինչ հակամարտություն է բոլոր երկրներում, բոլոր իրավիճակներում։ Սրանով պայմանավորված մենք աշխատում ենք յուրաքանչյուր դեպքի հետ եւ մենք յուրաքանչյուր հարցով մենք պատասխանատու իշխանությունների հետ աշխատում ենք երկկողմանի, այսպես երկխոսության, դեպի կարելի է կրկնվել դերերում, երկկողմանի եւ կոնֆիդենցիալ ձեվաչափով։ Սա թույլ է տալիս ուշադրության կենտրոնում պահել անմիջապես այս մարդկանց շահերը եւ հիշեցնել կողմերին համապատասխան պատասխանատու կողմին իր պարտավորությունների մասին այս անձանց վերաբերյալ, որոնք գոհում են կրկին անգամ, հա, միջազգային մարդասիրական իրավունքի ներքո իրենց պարտավորություններից, եւ նաեւ նույն իրավունքը թելադրում է հնարավորինս պահել այս անձանց հերու հանրային ամբողի, եթե կարելի է այդպես, հա, ասեմ, հանրային ուշադրության ամբողջ դասից ցիտում եմ, բայց ճիշտ ավելի կորեկտ ձևով պետք է ասեմ, հանրային ուշադրության ուշադրությունից հեռու, որովհետև մարդիկ գտնվում են բավականին բարդ իրավիճակում եւ հարցեր եւ խնդիրներ առաջ բերելու լուծելը դա համապատասխան իշխանությունների խնդիրն է, որտեղ որ մենք միջնորդ ենք հանդիսանում։ Հանրությունը կարող է աջակցել այս գործընթացին, եթե որոշի կողմը, բայց ոչ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն որպես նախաձեռնող։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի դերը զուտ աջակցել, որպեսզի քանի դեռ այս անձին անազատության մեջ են, մենք կարողանանք իրենց ստանալ հնարավորություն տեսակցելու, մենք ստանանք հնարավորություն վերադառնալու եւ կրկին անգամ ստուգելու իրենց բաղման պայմանները եւ օգնել նրանց, քանի դեռ նրանք անազատության մեջ են, կապ պահեն իրենց հարազատների հետ։ Սա այն գործառույթն է, որը մենք ունենք։ Մենք չենք կարող ստիպել կողմերին, ինչպես մեզ միշտ ասում են, չեք ուզում հետ բերել, շուտ հետ բերեք մեր տղաներին, հա, այդպեսի հնչում են անընդհատ եւ մենք տեսնում ենք բնականաբար այդ բոլոր կոչերը եւ հարցերը։ Մենք կարող ենք օգնել կողմերին վերադարձնել այս անձանց եւ մենք միայն խրախուսում ենք եւ միայն պատրաստական ենք դառնալու յուրաքանչյուր օպերին, երբ որ որոշումը կայացվի։ Սակայն մենք որպես կազմակերպություն, մարդասիրական կազմակերպություն չունենք որոշելու այդ դերը, այդ որոշելու դերը կողմերի ձեռքերում է։ Ուստի եւ տեղեկությունները, որոնք կարող են հրապարակվել, դա որոշում են կողմերը, ուզում են նրանք հրապարակել կամ չէ, պաշտոնական կամ որևէ այլ վիճակագրական տվյալներ։ Մեր դերը աշխատելն է, ուշադրության կենտրոնում պահելն է այդ անձանց ճակատագրերը ըստ միջազգային մարդասիրական իրավունքի տարի եւ համաձայն այն հնարավորությունների եւ ապարտավորությունների, որոնք իրենք պետք է իրականացնեն կողմերը այս անձանց հանդեպ, այս առումով թույլ տալով մեզ մուտք գործել եւ անել մեր աշխատանքը։ Այն հրապարակային օրենքը, այսպես ասած, տարածել տեղեկություններ, վիճակագրական տվյալներ տրամադրել,
Սա մեր գործը չէ, սրանով մենք նույնիսկ խախտում ենք այն պարտավորությունները, որ մենք ունենք որպես միջազգային կազմակերպություն այս մարդկանց համար։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Բեգլարյան, Արցախի եւ Հայաստանի մարդու իրավունքի պաշտպանները համատեղ զեկույցներ են պատրաստում, վերջերս էլ թվով 4-րդ փակ զեկույցը ամփոփվեց գերիների թվականակի վիճակագրության հետ կապված, արդյոք կան որոշակի տվյալներ պահման պայմանների վերաբերմունքի հետ կապված, եւ ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում գործընթացը որպես մարդու իրավունքների պաշտպան, ինչն է ձեր կարծիքով խոչընդոտում գերիների վերադարձին փոխանակման գործընթացին, ինչու է դանդաղում գործընթացը, ընդրեմ։ Շնորհակալություն։ Այո, հոկտեմբերի կեսերից սկսած, հոկտեմբերի 10-ից մոտավոր սկսած, արդեն ամառկային վերաբերմունքի վերաբերյալ փակ զեկույցներ ենք սկսել պատրաստել, և Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հետ համատեղ ենք պատրաստել, վերջերս 4-րդը արդեն պատրաստել և տարածել ենք, հիմա 5-րդը պատրաստման փուլում է, և ինչու ենք փակ զեկույցներ պատրաստել, ոչ թե բաց հրապարակային, քանի որ այնտեղ կան բավականին շատ դաժան պատկերներ և նաև բնականաբար բավականին շատ անձնական տվյալներ, մենք նախընտրել ենք, որ ավելի թիրախային լինի և նաև հայկական հասարակության մեջ չմտնեն այդ պատկերները, տեսանյութերը և լուսանկարները, քանի որ ակնհայտորեն ադրբեջանական կողմի նպատակներից մեկը հրապարակայնացնելով այս հանցագործությունները այն էր, որ հոգեբանորեն պետք է ճնշի հայկական հասարակությանը, լրացուցիչ տրավմաների ենթարկի առաջնագծում գտնվող, այսինքն դրանով լրացուցիչ վախեր առաջացնի զինծառայողների և լայն հասարակության մոտ։ Քանի որ պատերազմը ավարտել է այս խնդիրը նույն ուժգնությամբ, առկա չէ, բայց միանշանակորեն այն հոգեբանական տառապանքները, որոնք պատճառում են այս տեսանյութերը ու լուսանկարները մեր լայն հասարակությանը, մնում են, և ադրբեջանական կողմը բականին չակերտավոր արդյունավետ կերպով դրանից օգտվում է ու հնարավորինս փորձում է լայն տարածում ապահովել հայկական լսարաններում, ինչը անընդունելի է և միանշանակ հանցագործություն է։ Եվ բավականին շատ ապացույցներ կան պնդելու, որ սա ադրբեջանական պետության վերահսկողության կամ նույնիսկ ուղիղ կազմակերպման պակ է գտնվում, քանի որ այն էջերը, որոնք հրապարակում են այսպիսի տեսանյութեր, լուսանկարներ, տարբեր ձևերով, տարբեր կապերով կապվում են ադրբեջանական պետական մարմինների հետ, ու բոլորս էլ հասկանում ենք, որ նմանատիպ տեսանյութերը մանավանդ այդ ծավալի հնարավոր չէ բանակից դուրս հանել առանց պետական համապատասխան մարմինների, այդում հատուկ ծառայությունների վերահսկողության ու իմացության։ Հիմա առ այսօր մենք և Արցախի և Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանները և մեր աշխատակազմերը հնարավորինս վերլուծում ենք բոլոր տվյալները և հրապարակային և նաև հարազատների ու պաշտպանության նախարարությունների կողմից տրամադրված, փորձում ենք մշակել, տվյալներ հավաքագրել, վերլուծություններ ներկայացնել և համապատասխան ցանկերը ներկայացնում ենք և Կարմիր Խաչին, և կառավարությանը, այդ թվում պաշտպանության նախարարություններին ու նախարարություններին կից գործող գերիների և անհայտ կորածների հանձնաժողովներին, որը ի դեպ դիազոր մարմինն է այս հարցով։ Այսինքն պետք է հաշվի առնել, որ կառավարությունը հանձին գերիների և անհայտ կորածների հանձնաժողովների և Արցախում և Հայաստանի Հանրապետություններում պատասխանատու է այս գործողությունների համար, և մենք և մնացած մարմինները պարզապես աջակցող գործառույթ են կատարում։ Մեր վերլուծությամբ բաց տեսանյութերի վերլուծության հիման վրա այս պահին հստակ թիվ չեմ կարող ասել, բայց իմ կարծիքով ավելի ուշ վերջնական կարող եմ ասել, մոտ 50-ից 60 ռազմագերու մասով մենք տվյալ ունենք,
բայց մեր տվյալներով կարծեմ հստակ տիպը հիմա էլի չեմ կարող ասել, քանի որ անթատ պատանվում է, մոտ 30-ի ինքնությունն ենք մենք կարողացել պարզել, որոնց բոլոր հնարավոր տվյալները անընդհատ մենք փոխանցում ենք Արմիր Խաչին եւ նաեւ ըստ կարիքի ռուսական կողմի ու նաեւ քաղաքական ղեկավարությանը։ Մեջ ներկայացրած տվյալների հիման վրա եւ լուսանկարներ եւ կոնտակտներ եւ տեղանքի վերլուծություն կոնկրետ դեպքեր գիտեմ, որ նաեւ դրան շնորհիվ հնարավոր է եղել փրկել կյանքեր ու Կարմիր Խաչը կարողացել է կապ հաստատել այդ ռազմագերիների հետ։ Իհարկե Կարմիր Խաչը ինքն իրենով էլ վերլուծությունը կատարում է, տվյալներ հավաքագրում է նաև հարազատներից եւ նաև պաշտպանության նախարարությունների համապատասխան հանձնաժողովներն էլ իրենք են ներկայացնում են տվյալներ։ Դրանից բացի մենք պետք է չմոռանանք, որ ունենք քաղաքացիական ներկալված անձինք եւ նաեւ քաղաքացիական անհայտ կորած անձինք, որոնց մասով ամբողջ վերլուծությունը տվյալների հավաքագրումը փաստացի մենք ենք կատարում Արցախի մարդու իրավունքների պաշտպանը, քանի որ բոլորը Արցախում են գտնվել եւ հիմնականում եղել են իրենց տներում կամ իրենց բնակավայրերում, երբ ադրբեջանական զինված ուժերը ներխուժել են այդ բնակավայրեր։ Մոտավոր հաշվարկով մոտ 30 քաղաքացիական անհայտ կորած անձ կար ի սկզբանե, որոնց մի մասի ճակատագիրը պարզվել է, կան արդեն հաստատված դեպքեր, որ նրանք քաղաքացիական ներկալված անձինք են, այսինքն գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո եւ նաեւ Կարմիր Խաչն էլ կապ է հաստատել, կրկին թվեր չեմ հնչեցնում։ Մի մասով արդեն, եթե չեմ սխալվում, 11 դեպքով հաստատված մահվան դեպք կա, որոնցից 7-ը միայն պատերազմից հետո, այսինքն զինադադարի ընթացքում ուղակի մարմինները վերադարձվել են մեզ կամ մեր փրկարար ծառայությունն է գտել համապատասխան տեղերում։ Բոլոր 7-ն էլ սպանված են եղել եւ հիմա փորձակնությունները ընթանում են գրեթե բոլոր, եթե ոչ բոլոր դեպքերով արկա են եղել խեղման եւ խոշտանգման դեպքեր, այդ թվում հետմահու, այդ թվում ականջներ կտրելու դեպքեր, աչք հանելու, գլխատման փորձեր, հետմահու դանակահարություն եւ մի շարք նմանատիպ դեպքեր, որոնք պարզապես սարսափազդու են։ Մի քանի դեպք քաղաքացիական անձանց մասով տեսանյութեր, որ ադրբեջանական կողմն է հրապարակել կենթանի վիճակում մարդկանց գլխատելու, քաղաքացիական անձանց նաեւ կենթանի վիճակում ականջները կտրելու, եւ այլ չասեմ մնացած դեպքերը, ուղղակի ամարտկային վերաբերմունքի դեպքեր, ծաղրանք եւ այլն եւ այլն։ Բոլոր այս դեպքերը մենք վերլուծում ենք, բոլոր հնարավոր դեպքերով ինքնությունները պարզում ենք, ներկայացնում ենք Կարմիր Խաչին եւ ռուսական կողմին, բայց որպես ամփոփում ասեմ, որ այստեղ եւ գլխավոր պատասխանատուն եւ միակ հանցագործը ադրբեջանական կողմն է։ Ու ադրբեջանական կողմը բավականին ակնհայտ կերպով ժամանակ է ձգում, գերիների մասով էլ է ժամանակ ձգում, նաև դիակների որոշ չափով փոխանակման ու որոնման մասով էլ է ժամանակ ձգում, հիմա դիակներին էլ կգամ։ Առ այսօր իմ ստացած տվյալներով տարբեր տեղերից ավելի քան 400 մարմին է փոխանցվել մեզ հայկական կողմի, ու բոլորը չեն փոխանցվել, դրանց մի մասը մեր փրկարար ծառայությունը, Կարմիր Խաչը եւ ռուսական խաղաղապահներն են գտել մարտադաշտերում համատեղ որոնման աշխատանքների ընթացքում, մի մասը փոխանակվել է, նաեւ մենք էլ բնականաբար ադրբեջանական դիակներ ենք փոխանցել նրանց, բայց քանի որ մարտական գործողությունները տեղի են ունեցել գլխավորապես այն տարածքներում, որոնք գտնվում են ադրբեջանական կողմի վերահսկողության ներքո այժմ, դրա համար պարզ է, որ իրենց վերահսկողության ներքո ավելի շատ հայկական մարմիններ կան, հայկական դիակներ կան, քան մեր վերահսկողության ներքո ադրբեջանական դիակներ։ Բայց տարբեր տեղեկություններ
մենք ունենք, այդում ես ունեմ, այդում ադրբեջանական կողմից արդեն տարբեր ձևերով հաստատված, որ իրենք տարբեր տեղերից հավաքագրել են, հավաքել են հայկական մարմինները, զինծառայողների մարմինները, տարբեր տեղերում հավաքել և պահում են, և անընդհատ ժամանակ են ձգում։ Այսինքն փաստացի ադրբեջանական կողմը իր պարտավորությունները եւ միջազգային մարդասիրական իրավունքով եւ նաեւ երրակողմ հայտարարությամբ փաստացված պարտավորությունները չի կատարում։ Իսկ թե ինչու են ժամանակ ձգում, ես կարող եմ ենթադրել, որ նրանք նպատակ ունեն լրացուցիչ կերպով ազդել ներ հայաստանյան, ներ հայկական լարվածության վրա և հոգեբանական տառապանքները խորացնել հայության շրջանում։ Նաև այդ պատճառով է, որ նրանք առ այսօր շարունակում են երիների և դիակների հանդեպ անմարդկային վերաբերմունքի վերաբերյալ տեսանյութերի, լուսանկարների հրապարակումները և տարածումները։ Ու այս տեսանկյունից միջազգային հանրությունը շատ մեծ անելիք ունի և միջնորդ կողմերը նաև, որ պետք է առավելագույնս ճնշեն ադրբեջանական կողմին, որպեսի այս մարդկային ճակատագրերը և մարդասիրական հարցերը չդարձնեն քաղաքական առևտրի հարց։ Ու միանշանակ մեր կառավարություններն էլ իրենց լիազորությունների ու կարողությունների շրջանակներում պետք է կատարեն առավելագույնը, որպեսի գտնեն և անհայտ կորածներին, և հետ բերեն դիակները, և նաև գերիներին։ Անհայտ կորածների մասով էլ մի բան նշեմ, որ շատ տեղեկություններ կան, հիմնականում բաց աղբյուրներով, սոցցանցերով հրապարակված, սակայն կարծում եմ, որ այստեղ սպեկուլացիաները բավականին շատ են լինում, երբեմն միտումնավոր, երբեմն ոչ միտումնավոր, և վերջին օրերին էլ նաև մեր փրկարար ծառայությունը ու Կարմիր Խաչահամատեղ ռուս խաղաղապահների աջակցությամբ որոշ տեղեր են այցելել, այդ թվում արդեն հարավային թևի բնակավայրեր Հադրութի շրջանի։ Արդյունքում որևէ մեկին չեն գտել և նաև այնտեղ մարմին չեն գտել։ Սրանից էլ նաև ենթադրվում է, որ ադրբեջանական կողմը նախորոք հավաքել է մեր մարմինները, հետո նոր մուտքի թույլտվություն է տվել, որպեսզի մենք մտնենք և որոնենք անհայտ կորածներին և մարմինները։ Շնորհակալություն, պարոն Բեգլարյան, պարոն Սաքունց, բազմաթիվ ընտանիքներ սպասում են իրենց զավակներին, սակայն ոչ մի լուր չգիտեն իրենց զավակը անգամ կենդանի է, թե ոչ, ծնողները փողոց են դուրս գալիս բողոքի ակցիաներով պահանջներ ներկայացնում, սակայն պարոն Բեգլարյանն էլ նշեց, որ գոյություն ունի հանձնաժողով համապատասխան, ինչպես է գնահատում կառավարության քայլերը, և արդյոք կա անհապաղ միջոց ձեռնարկելու, հա, այստեղ քայլեր, որոնք 8-րդ կետի ինչպես նշեցինք, որևէ ժամկետ չի սահմանում, ինչ քայլեր պետք է դրան հաջորդեր, որպեսզի գործընթացը ավելի արագ տեղի ունենար, հաշվի առնելով և տեսանյութերը, և պարոն Բեգլարյանը ինչպես նշեց դաժան դեպքերը, յուրաքանչյուր օրեն, յուրաքանչյուր օրը, կյանք է խնդրում։ Շնորհակալություն, իհարկե, այն ինչ որ ինչ հիմա ասեցին, դրանք բոլորը ցույց են տալիս, որ պատերազմից տուժածների խնդիրները կամ նրանց վերադարձնելու, գտնելու անհայտ կորածների առումով կամ մարմինների փոխանակման հարցերը ցավոք սրտի որպես մարդասիրական իրավունքի առնչվող խնդիրները մշտապես ամենադժվարն են լինում, հա, պատերազմը միշտ հեշտ է լինում նախաձեռնելը, բայց պատերազմի հետևանքների հետ գործունեությունը միշտ ավելի դժվար է, և բացի այն, ինչ որ ներկայացրեց մեխանիզմներից, այլ մեխանիզմ չի կարող գործել, չէ՞, առաջին միջազգային Կարմիր Խաչը, բայց իմ համոզմամբ պետք է լիներ նաև ուղղակի կոնտակտ Հայաստանի և ադրբեջանական, ուրեմն համապատասխան կառույցների միջև, և այս ուղղությամբ պետք է իհարկե դիվանագիտական ջանքեր գործադրել, որովհետև գիտեք, մարդասիրական խնդիրները չպետք է ընդհանրապես քաղաքականացվեն։ Այն ինչ որ պարոն Բեգլարյանը ներկայացրեց, որ իրապես պատերազմից տուժածների խնդիրները փորձում են օգտագ
օգտագործել քաղաքական նպատակներով, դա ինքնին արդեն միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտում է, բայց պետք է ոչ միայն արձանագրել, այլ նաև ջանքեր գործածել, որպեսզի այդ խախտումները տեղի չունենան։ Ես հասկանում եմ, որ միջազգային կարմիր խաչի մանդատը նման ուրեմն հնարավորություն գնահատականներ եւ այլն չի կարող ուրեմն թույլ տալ, բայց մյուս կողմից գտնում եմ, որ պետական մարմինները, եթե հիշում եք, ժամանակին կար այդպես թեժկիցի հասկացողություն, ահա պետք է ուղղակի կոնտակտի մեջ մտնեն եւ ջանքեր գործադրեն, որպեսզի պատերազմի մասնակիցների կամ պատերազմից անմիջապես տուժածները եւ նա հատկապես նրանց ընտանիքները չշարունակեն գտնվել այդ տառապանքի մեջ եւ չշարունակեն գտնվել այդ խնդիրների մեջ պատերազմական գործողությունների ընդդատից հետո։ Եվ այս առումով մենք իդեպ ասեմ, որ մենք հոկտեմբերի 5-ից որոշեցինք իհարկե պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ, տեսնելով, որ անհայտ կորածների հետ կապված ուրեմն խնդիրներ են առաջացած, եւ դա միշտ եղել է։ Ցանկացած պատերազմական գործողությունների սկսելուց անմիջապես հետո ռազմագերիների, ուրեմն մահացածների մարմինների եւ անհայտ կորածների խնդիրների հայտ են գալիս, եւ Ժնևյան կոնվենցիան հենց այդպես էլ պահանջում է, որ պատերազմական գործողությունների սկսվելուց անմիջապես հետո կողմերը ստեղծեն համապատասխան կառույցներ, եւ այդ կառույցների միջոցով մասնավորապես անհայտ կորածների հետ կապված ուրեմն տեղեկություններ փոխանցեն, հա, եւ որոնողական աշխատանքներ կատարեն։ Սա պարտավորություն է, պարտավորություն, որի իրականացմանը նպաստում է եւ իր մանդատը իրականացնում է միջազգային կարմիր խաչը։ Բայց միաժամանակ մենք իհարկե որպես հասարակական կազմակերպություն մեր գործընկերների հետ ջանքեր գործադրում ենք միջազգային այլ կառույցների ուշադրության կենտրոնում պահել եւ հնարավորինս նպաստել նրանց ներգրավման այնպիսի մտնոլորտի ձևավորմանը կամ այնպիսի իրավիճակի ստեղծմանը, որ կողմերը կատարեն իրենց պարտավորությունները։ Մասնավորապես մենք այս հարցերը բարձրացրել ենք արդեն մարդու իրավունքների Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարին, Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի առջև, Միավորած ազգերի կազմակերպության մարդու իրավունքների գերագույն գլխավոր հանձնակատարի առջև, որտեղ այո, պատերազմական գործողությունները հնարավոր չեղավ դադարեցնել ամենասկզբում, հնարավոր չեղավ պատերազմական գործողությունները կանխել, բայց պատերազմական գործողությունների հետևանքով տուժածների կամ նրանց իրավունքների խախտումների հետ կապված հարցերը պետք է գտնվեն այդ միջազգային մարմինների ուշադրության կենտրոնում։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ նաև Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիայժողովի կողմից ընդունված կա բանաձև Հարավային Կովկասում անհայտ կորածների խնդիրների վերաբերյալ, հատուկ բանաձև, որը եւ ադրբեջանական կողմին, հա, եւ նաեւ հայկական կողմին պարտավորություն է միջոցներ ձեռքավորել, եւ այդ թվում նաեւ ինստիտուցիոն եւ իրավական անհայտ կորածների փնտրման, դեռևս առաջի Ղարաբաղյան պատերազմի հետ կապված, հա, խնդիրների հիման վրա էր։ Եվ ցավոք սրտի այդ մեխանիզմները չստեղծվեցին։ Ես նկատում եմ այն համարժեք ինստիտուցիոնալ մեխանիզմները, որ պետք է ստեղծվեին, չստեղծվեցին, եւ հիմա մենք փորձում ենք այս իրավիճակում հերթական անգամ ուրեմն միայն հույսներս դնել միջազգային կարմիր խաչի մանդատի վրա։ Կառավարությունը ունի ալիներ հետեւյալ առումով։ Շատ կարևոր է հոգեբանական աշխատանքը անհայտ կորածների ռազմագերիների ընտանիքների հետ։ Գիտեք, այստեղ հարցը ինչի, որ մարդիկ, բնականաբար մարդիկ տեղեկություն են ուզում, մարդիկ ուզում են տեղեկություն իրականացվող քայլերի մասին, եւ դա շատ բնական է, բայց պետք չէ սպասել, որպեսզի մարդիկ դուրսան փողոցներ, այլ պետք է մարդկանց եւ ընտանիքների հետ աշխատել։ Ես ասեմ, որ մենք տարական հայտնին հեռախոսակապը, որը մենք թերկիցը հատկապես այս կորոնավիրուսի համավարակի պայմաններում ցավոք սրտի արտա հանդիպումները շատ սահմանափակ են, բայց նույնիսկ այդ հեռախոսազանգերի միջոցով հարազատների հետ կապը կամ նրանց կողմից պարբերաբար կապը, հա, ինքը արդեն իսկ որոշակի նշանակություն ունենում է ուշադրության մեջ գտնվելու, հա, ուշադրության, նույնիսկ հոգեբանականում եմ ասում, այս անորոշությունը հաղթահարելու
միակ ճանապարհը ոչ միայն տեղեկատվությունն է, որը պետք է իրանք, եթե պետությունը պարտավոր է տեղեկատվությունը տրամադրելու, սա ուղղակի ասեմ պետության պարտավորությունն է, այլ նաև այդ տեղեկատվությունը սպասով իրենց հարազատի ճակատագրի գտնվելու վայրի փոխանակման մասին, հա, տեղեկատվությունը սպասող հարազատների հետ ուրեմն աշխատանք տանելն է, մարդկանց հետ մշտական կապի մեջ գտնվելը, ոչ թե իրենց ուրեմն այդ մտածմունքների, իրենց այդ տեղեկատվության, անորոշ տեղեկատվության վիճակում հա գտնվելու մեջ մենակ թողնելը։ Սա ասում եմ, որ բավական շատ կարևոր հարց է հենց հոգեբանական առաջացության խնդիրը։ Իսկ ինչ վերաբերում է պետության կողմից իր քաղաքացիների առջև պարտավորությունների կատարման առումով, ապա ես այո նշում եմ, որ այստեղ կա եւ ինչպես նշվեց իրավունքների խախտման հաստատագրում, արձանագրում, եւ դա համար պետք է իրապես իրավապահ մարմինները բավական լուրջ ներգրավվածություն ունենան, դա ոչ միայն մարդու իրավունքների պաշտպանի զեկույցներում, որը շատ կարևոր է եւ մենք մշտապես ենք օգտագործել եւ հղում ներառել մեր բոլոր ուրեմն միջազգային մարմիններն ուղղված զեկույցներում, այլ նաեւ փոխագիտական, հա, բավական լուրջ աշխատանք պետք է կատարվի իրական տեղեկությունը կեղծ տեղեկություններից տարանջատելու համար, որովհետև սա շատ, որովհետև այն, որ ամեն մի այդ տեսանյութը, որը հոգեբանական կարևոր մասը, տերոր է հասարակական, ահաբեկչություն հասարակական, հասարակության նկատմամբ, պետք է հստակ ուրեմն նրանց վերաբերող տեղեկատվությունը, պարզաբանումները եւ իրականացվող քայլեր պետության կողմից ուրեմն նույնպես արվել։ Այսինքն մի քանի գործիքներ կան, մեկը ուրեմն իրավական ընթացքը, պատերազմական հանցագործների ուղղությամբ, եւ դրա ուղղությամբ պետք է կատարվի որակյալ նույնպես աշխատանք փաստագրում, ուրեմն եզրակացություն, մյուսը դիվանագիտական շատ լուրջ աշխատանք, գերության մեջ գտնվող անձանց վերադարձնելու ուղղությամբ, հա, համաձայնություններ ձեռք բերելու, այսինքն միջազգային կարմիր խաչը իրականացնում է միջնորդական մանդատը, բայց այն իրավիճական պայման, այն պայմանները, որում աշխատում է, այդ պայմանների ստեղծման պարտավորությունը կողմերի վրա է, հա, եւ կողմերը բացի, որտեւ հակամարտության մեջ կողմերը պետք է ունենան երկխոսություն, եւ ոչ թե որևէ այլ, ուրեմն եթե պետք է միջնորդական ջանքեր, այդտեղ ռուսական կողմի ջանքերը նույնպես պետք է ուրեմն ներգրավել։ Ինձ համար մի քիչ մտահոգիչ էր այդ համաձայնագրի կամ հայտարարների կնքման հետ, որ այս մարդասիրական իրավունքի խնդիրների վերաբերյալ չկար հստակ կարգավորումներ ժամանակացույց, աշխատանքների մասին, հա, որոշակի փաթեթ վերցնելի միջազգային պարտավորությունների իման վրա։ Սա կարծես թե թողնվեց ածանցյալ, հա, վիճակում, որը իմ կարծիքով անթույլատրել է, որտեղ շատ առնվեցին պետք պատերազմական գործողության դադարեցում կարևոր է, բայց պատերազմական գործողության հետևանքով դժասների, ուրեմն, խնդիրների լուծումը առավել անկյունաքարային պետք է լիներ այդ Եռակողմ համաձայնագրի տեսակետից, եւ որը չի արվել։ Հիմա գոնե նաեւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ուրեմն ջանքերը, հա, ներդնել այս մարդասիրական խնդիրների լուծման համար, եւ կարծում եմ այստեղ անելիքներ կան, թե երկկողմանի, թե Եռակողմ, թե բազմակողմ, հա, բոլոր ձևաչափերով ի վերջո ամրագրելու, որ անթույլատրել են անմարդկային վերաբերմունքը մարդկանց նկատմամբ, որոնք գտնվում են։ Մենք չգիտենք նույնիսկ հիմա Հայաստանում քանի ադրբեջանցի ռազմագերի կա, կամ ընդհանրապես դրանք կան, թե չէ, իհարկե ադրբեջանական ակտիվներին վստահելը չի կարելի, հա, դժվար է այս պայմաններում, բայց բոլոր դեպքերում ես գտնում եմ, որ իրապես ոչ թե քանակային կամ վիճակագրական տվյալներն են այստեղ կարևոր, այլ այն մթնոլորտի ձևավորումը եւ հասնել այնպիսի իրավիճակի ձևավորմանը, որպեսզի մարդասիրական խնդիրները տարանջատվեն այս քաղաքական փոխհրաձգությունից կամ քաղաքական նպատակներից կամ չգիտեմ շարժարիտներից։ Սա պետք է, այս ուղղությամբ պետք է մեծ ջանքեր գործադրել, եւ մենք ասացի ներկայացրել ենք բոլոր այդ հարցադրումները միջազգային այն բոլոր կառույցներին, որոնք մարդու իրավունքների ուղղությամբ ունեն անմիջական, հա, պարտավորություններ եւ ամերիկներ, եւ Հայաստանի իշխանությունները այդ մարմինների հետ պետք է ամենօրյա
ամեն վարքյան գտնվեն աշխատանքի մեջ Եվրոպայի խորհրդի շրջանակներում, հա, բարձրագույն գերագույն գլխավոր հանձնակատարի, ուրեմն գրասենյակի, ուրեմն միջոցով եւ այլն, բոլոր հնարավոր ջանքերը, որպեսզի այս խնդիրները չդառնան քաղաքական իշխանության տեղադրում Ադրբեջանի հայ իշխանության կմահաճուկի դիրքում։ Շնորհակալություն, պարոն Բեկլարյան, կան մտահոգություններ հանրության շրջանում, որ Ադրբեջանը Բաքվում հայկերիների մասնակցությամբ զորահանդես կարող է կազմակերպել, հետաքրքիր է կան նման տեղեկություններ մարդու իրավունքների պաշտպանը ստացել է, ունի նման ահազանգ, և եթե նման բան տեղի ունենա, արդյոք սա հերթական պատերազմական հանցագործություն չի որակվի, խնդրեմ։ Ես եմ լսել նմանատիպ տեղեկությունների մասին, բայց անկեղծորեն չեմ կարող ասել, թե որքանով հավաստի է։ Կան որոշ կասկածներ, այսինքն հաշվի առնելով նախընթաց գործընթացները, նաև ադրբեջանական ձեռագիրը, նաև հայատյացության մթնոլորտը Ադրբեջանում, որը լայնորեն խրախուսվում է հենց կառավարության իշխանությունների կողմից, բնականաբար տեսականորեն չեմ կարող բացառել, բայց ես հույս ունեմ, որ չասեմ իրենք բավարար մարդասեր կգտնվեն, բայց հույս ունեմ, որ ռացիոնալ առումով իրենք կհասկանան, որ դա իրենց համար շատ լուրջ հարված է լինելու միջազգային հեղինակության տեսանկյունից, եթե իհարկե իրենք կաց ունեն դրա վրա, կոպիտ ասած, բայց հույս ունեմ, որ գոնե միջազգային հանրությունը հնարավորինս կանի, եթե նույնիսկ նմանատիպ մտադրություն կա, կանխարգելելու տարբեր ձևերով, տարբեր լծակներով, որպեսզի նմանատիպ բան չկատարվի։ Եթե կատարվեց, միանշանակալուեն դա շատ կոպիտ անցագործություն է լինելու, որը պետք է, եթե նույնիսկ չկանխարգելվի էլ, չստացվի կանխարգելել, դրանից հետո պետք է շատ լուրջ պատժիչ միջոցներ ձեռք առնվեն։ Բայց անկեղծորեն ասեմ, հաշվի առնելով պատերազմական գործողությունների ժամանակ տեղի ունեցած բազմաթիվ պատերազմական հանցագործությունները և լայն առումով մարդկության դեմ կատարված հանցագործությունը, ամբողջ պատերազմը իր բոլոր շխտաներով ու պատերազմական հանցագործություններով, և դրա դիմաց միջազգային հանրության մեղմ արձագանքները, երբեմն լռությունը, և հատկապես ոչ գործնական քայլերը, ես այդքան էլ, այսպես ասեմ, բան չեմ, լավատես չեմ, որ միջազգային հանրությունը իր պարտավորությունները արդյունավետորեն կարող է կատարել։ Այնպես որ մենք պետք է, մենք նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության իշխանությունները, ամբողջ հայությունը պետք է առավելագույն ջանքերը գործադրեն և ուղիղ ադրբեջանական կողմի վրա ճնշում գործադրելու, և նաև միջազգային գործընկերների ու միջնորդների միջոցով, որպեսի Ադրբեջան դադարեցնի այս քաղաքականացումը մարդասիրական հարցերի, ձգձգումները, մարդկային ճակատագրերի ու այնտեղ առկա ռազմագերիների թաքցնելու պրակտիկան, և իհարկե նաև ձեր նշած տեսականորեն հնարավոր դեպքը, որ գոնե այդ կարմիր գիծը լրացուցիչ չանստե։ Նաև եթե հնարավոր է անդրադառնանք տեսանյութերին, դուք ձեր խոսքում նշեցիք, օրեր առաջ ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն տարածեց, որով զգուշացնում էր, որ որոշ տեսանյութեր կապ չունեն հայկերիների հետ և խուճապ տարածելու համար են, ինչպես կգնահատեք այս հայտարարությունը։ Այո, իրականում կան տեսանյութեր և լուսանկարներ, որոնք ադրբեջանական հայտնի սոցցանցային էջերը տարածում են, և դրանք մեր վերլուծությամբ կեղծ են,
օրինակ դեպքեր ենք մենք արձանագրել սիրիական պատերազմից լուսանկարների տեսանյութերի տարածման, դեպք է եղել լատինոամերիկյան նարկոբարոնների կողմից նկարահանված տեսանյութի տարածման, այսինքն որոշ դեպքեր եղել են, բայց այսպես ասեմ, դեպքերի հիմնական մասը ըստ մեր վերլուծության իրական է, ավելին ասեմ, նույնիսկ հիմնական մասում մենք կարողացել ենք պարզել ինքնությունը, այսինքն մեր ռազմագերիների կամ քաղաքացիական անձանց ինքնությունը, ինչը ևս լրացուցիչ ապացույց է, որ դրանք կեղծ չեն, այսինքն մենք պետք է զգուշ լինենք հավատալու որևէ այս կամ այն տեսանյութին, բայց փորձագետները պետք է առավելագույնս ուշադրությամբ, զգոնությամբ զննեն ու հատկապես իրավապահ մարմինները համապատասխան գործընթացներ սկսելու, ընդ որում մեր իրավապահ մարմինները ուղղակի պարտավորություն ունեն բոլոր դեպքերը քննելու և հնարավոր հանցագործներին գտնելու ու պատասխանատվության ենթարկելու։ Մի քանի դեպքով ակնհայտորեն հնարավոր է հանցագործների ինքնությունը պարզել, մի դեպքով նույնիսկ տեսանյութում անուն ազգանունն է հնչում, ադրբեջանցի զինծառայողի, որը կատարում է պատերազմական հանցագործություն, ու այստեղ մեր իրավապահ մարմինների պարտավորությունն է բոլոր հնարավոր մեխանիզմներով, ներքին և միջազգային, հասնեն հանցագործների պատժել։ Դրանից հետո, քանի որ այս հանցագործությունները կատարվել են ու կատարվում են ադրբեջանական իշխանությունների, ադրբեջանական զինված ուժերի կողմից, ու նրանք ունեն համակարգային բնույթ, ակնհայտ է, որ սա կատարում է պետությունը, ոչ թե անհատները, որը երբեմն ադրբեջանական դատախազությունը փորձում է ներկայացնել, որ եթե նույնիսկ կան ինչ-որ բաներ, դա անհատներ են կատարում, և սա նշանակում է, որ Հայաստանը պետք է հասնի ադրբեջանական պետության միջազգային պատասխանատվության, առավել ևս, որ ծավալները ահռելի են, ու մենք չպետք է մոռանանք, որ միայն ռազմագերիների ու քաղաքացիական անձանց հանդեպ չեն պատերազմական հանցագործություններ կատարվել, այլ բազմաթիվ այլ պատերազմական հանցագործություններ, որոնք նաև մենք Արցախի մարդու իրավունքների պաշտպանն է զեկույցներով ներկայացրել, քաղաքացիական բնակչության, քաղաքացիական օբյեկտների դիտավորյալ և չտարբերակված թիրախավորումներ, լայնածավալ, հազարավոր, տասնյակ հազարավոր դեպքեր։ Միջազգային մարդասիրական իրավունքի հատուկ պաշտպանության տակ գտնվող օրինակ հիվանդանոցների, դպրոցների, մանկապարտեզների, եկեղեցիների թիրախավորումներ, մշակութային ժառանգության ոչնչացում, այդ թվում օրինակ հայտնի կանաչ ջամի դեպքը, այդ թվում զինադադարից հետո, ու բազմաթիվ այլ հանցագործություններ, լրագրողների հանդեպ հանցագործությունները, վարձկանների ընդգրկումը, արգելված մեթոդների և զինատեսակների կիրառումը, այսինքն որը թողեմ, որը ասեմ, սա նշանակում է, որ միջազգային հանրությունը պետք է ադրբեջանական պետությանը շատ լուրջ պատասխանատվության ենթարկի, ու այստեղ Հայաստանի Հանրապետությունը ուղիղ պատասխանատվություն ունի և պարտավորություն ունի հետևողականորեն հասնել դրան։ Նա խնդրեմ, պարոն Սակունցու, որևէ լրացում ունեք։ Սերք, շատ կարևոր հանգամանք ուզում եմ նշել, որ տեղեկատվական այս տեխնոլոգիաների և հնարավորությունների ժամանակահատվածում, երբ որ ըստ էության տեղեկատվության մատչելիությունը հասանելի է յուրաքանչյուրին, հա, և բնականաբար այդ տեսանյութերը, որոնք տարածվում են, մենք չպետք է ստանանք միայն, որ կան կեղծ տեղեկություններ, ինչպես ասենք ազգային անվտանգության ծառայություն տարածում է, այլ որ հստակ այն տարածված տեղեկություններից է, որոնք որ ուսումնասիրվել են, հիմնավորվել են, փաստագրվել են որպես այդպիսին, նրանց վերաուղությամբ քայլեր կատարելու մասին պետք է լինի, այսինքն
ամրագրում եմ իշխանության կողմից իր պարտավորությունների կատարման մասին նաև հաշվետվություն հասկանալ, որտեղ դա հատկապես այս իրավիճակում, երբ որ մենք պետք է տեսնենք պետության կողմից իր քաղաքացիների առջև պարտավորությունների կատարման պարբերական հաշվետվողականություն մարդկանց ճակատագրերի ճշտելու, բացահայտելու, կանխելու հետագա անմարդկային վերաբերմունքի ուղղությամբ այդ կատարող քայլերը, սա ուղղակի պետք է ասեմ, որ հենց սա այն է, ինչ որ մենք ակնկալում ենք և պետք է պահանջենք պետությունից, ոչ թե միայն հերքելու։ Մյուսը, ես ուղղակի ուշադրություն կհրավեի պարոն Բեկլարյանին, որ մինչև հիմա ադրբեջանական պաշտպանության գերատեսչության կողմից կամ կառավարության կողմից այդ նույն տեսանյութերի հետ կապված, իրենք շատ լավ տեսնում են, չի եղել որևէ պաշտոնական հայտարարություն, գոնե ձևական, որ նման գործողություններ անթույլատրելի են, այսինքն այս լռությունը կամ անուշադրության մատնելը, մեղմ ասած, հրապարակային մակարդակով հիմնավորում է դրանց կազմակերպված բնույթի մասին։ Եվ այս տեսակետից, այո, Հայաստանի իշխանությունները պարտավորություն ունեն այս պատերազմի, որտեղ այստեղ գիտեք, եթե ռազմագերի է ու ասենք թե վատ վերաբերմունքի հետ կապված բան կա, որը միջազգային կարմի խաչի մանդատի իրականացման շնորհիվ կարող են մարդուն արձանագրել և հետո կանխել հետագա վատ վերաբերմունքի դեպքերը, ենթադրենք, հա, բայց նման կտտանքները, սպանությունները, դրանք պատերազմի հանցագործություն են, և օր առաջ պետք է այդ պատերազմի հանցագործություններով ամենաբոլոր, բոլոր լծակները, բոլոր մեխանիզմները գործի կսել։ Ես միջազգային հանրության չեմ ուզում միայն ասեմ, որ նրանք պարտավոր են, այլ մենք ենք պարտավոր, որպեսզի այդ միջազգային մեխանիզմներն աշխատեն։ Հասկանու՞մ եք, այսինքն այստեղ մենք ինչ պատշաճ ջանքեր, անհրաժեշտ ջանքեր պետք է գործադրեն, որպեսզի այդ մեխանիզմները ի վերջո սկսեն աշխատել։ Եվ սա ինչ այս պահը ձեռնարկված է, ինչպես եք գնահատում։ Դե ես հենց հետ եմ արդյոքը բոլորովին օգտագործում հացառությամբ մարդու իրավունքների եվրոպական դատարանի մեխանիզմի, որտեղ հայցադիումները ներկայացված են, և բազի նրա մեխանիզմները անմիջական ազդեցություն չունեն, ինչպես ասենք, միջազգային կարմիր խաչինը, այն իմաստով, որ եթե հայտնաբերվեց մարդ, ապա մի քիչ ավելի է հեշտանում այդ գերու հետ կապված աշխատանքը, բայց մնացած առումներով ես խիստ անբավարար եմ համարում Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության կողմից, գլխավոր դատախազության կողմից, արտադրության նախարարության կողմից, այս բոլոր փաստերը, որոնք անընդհատ տպակվել են, հավաքվել են, իմի են բերվել, դրանց ուղղությամբ գիտեք, որտեղ անպատժելի գործողությունների կանխման կամ կասեցման միակ արդյունավետ ճանապարհն է, երբ որ այդ գործողությունը կատարողների նկատմամբ կիրառվում են ինչ-որ պատժամիջոցներ, կիրառվում են ինչ-որ, ուրեմն, իրավական ընթացակարգ է գոնե սկսվում։ Հասկանու՞մ եք, այսինքն արդեն իսկ սեպտեմբերի 27-ից հետո նույն այդ, ուրեմն, այդ ագրեսիան վարսկանների ներգրավման վերաբերյալ արդեն տվյալները, արդեն բավարար էին, որ արդեն քրեական արդարադատության միջազգային շրջանակներում արդեն հայցը ներկայացված ուներ, դատական, այսինքն քննարկման պրոցեսում գտնվել, հա, սրանում ես ակնհայտորեն գնահատում եմ, որ ոչ բավարար մեր կողմից կատարված ջանքերը, որտեղ պատերազմը հասկացան, բայց մթնոլորտը շարունակում է մնալ, ուրեմն ոչ բարենպաստ այն իմաստով, որպեսզի այս խնդիրները լուծվեն, անպատժելիությունը սկսվում է տարածվել, հասկանու՞մ եք, սա անպատժելի վարքագծի, ուրեմն, դրսևորումներ է, որոնց կանխման ուղղությամբ ինչ ջանքեր են գործադրել մեր իշխանությունների կողմից, սրանում ես չեմ տեսնում ցավոք սրտի։ Շնորհակալություն Տիկին Համատունին, եթե հնարավոր է դուք ևս անդրադարձեք հարցին այն լուրերին, որ Ադրբեջանի իշխանությունը ծրագրում է հաղթական շքերթ, որտեղ պատրաստվում է քայլերթի հանել հայ ռազմագերիներին, արդյոք Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն նման տեղեկության տիրապետում է, ինչ կարող եք ասել այս առումով։ Իրականում մենք հետևում ենք ցանկացած հրապարակումների կամ տեղեկությունների, որոնք ստանում են կապված հնարավոր հաղթումների կամ այլ վարքագծի, որը կարող է հանգեցնել դրանց։
իրավունքի տեսանկյունից եւ մարդկային վերաբերմունքի առումով մարդասիրական նաեւ այդ գործոնը եւ բնականաբար ուշադրության կենտրոնում դրանք պահելով մենք հասցեագրում ենք խնդիրները համապատասխան կողմի հետ սակայն գրքին պետք է ասեմ եւ հանցակույցը շատ լավ ներկայացրեց իրականում մեր աշխատանքի հիմնական ասպես եւ մանրամասները եւ մանդատի հետ կապված յուրահատկությունները մենք չենք մեկնաբանում դրանք մատնանշելով այս կանոնի կողմը հիմնականում կան շատ հազվադեպ իրավիճակներ երբ որ կազմակերպությունը ակնհայտորեն մատնանշելով խախտող կողմին հանդես է գալիս հանրային հարթակում որևէ հաղորդագրությամբ սակայն փորձում է ամեն դեպքում երկխոսության միջոցով հասնել որևէ արդյունքի, որը թույլ կտա վերանայել մտածումները կողմի մոտ։ Այսինքն թե ցանկացած հրապարակումները կամ ցանկացած տվյալները, որոնք մենք ստանում ենք, որ կարող են ունենալ ինչ-որ մի հետևանք, ոչ ոչ ընդունելի, սա բնականաբար եւ մենք ուշադիր ենք, սակայն այո, ուշադիր ենք եւ անմիջապես ուղում ենք մեր մտահոգությունները եւ նկատառումները անմիջապես հնարավոր հաղթելին։ Շնորհակալ եմ, պարոն Բեգլարյան, եթե հնարավոր է, խնդրում եմ նաեւ նշեք միջազգային բազմաթիվ պայմանագրեր ունենք, Ժնևյան կոնվենցիա եւ այլ պայմանագրերով արդյոք սահմանվում է, թե որ գերիներն են անհապաղ ենթակա վերադարձման եւ արդյոք այս պարագայում որևէ քայլեր պետք է հա ձեռնարկվի, անհրաժեշտ մեխանիզմներ կան, որպեսզի անհապաղ վերադարձման հետ կապված գործընթացը տեղի ունենա։ Այդ հիմնականում հարցը կարգավորվում է, նմանատիպ հարցերը կարգավորվում են Ժնևյան կոնվենցիաներով եւ որևէ ռույթ չկա, որը կարող է ենթադրել, որ հապաղումները թույլատրելի են գերիների վերադարձի տեսանկյունից, ու տվյալ դեպքում ռազմագերիների եւ քաղաքացիական ներկալված անձանց, ի դեպ նաեւ բռնի անհետացած անձանց, քանի որ արդեն կան բռնի անհետացած անձինք, որոնք զինադադարից հետո են ընկել ադրբեջանական վերահսկողության ներքո, սա էլ առանձին թեմա է։ Եվ որևէ ձևով հապաղումը արդեն թույլատրելի չէ ու ընդունելի չէ։ Իսկ ռազմագերիների տեսանկյունից կարգավորումն այնպիսին է, որ պատերազմի ավարտից անմիջապես հետո պետք է վերադարձվեն։ Այսինքն, որևէ պատճառ չկա ուղղակի հապաղելու եւ կողմերը շատ արագ պետք է կազմակերպեն ռազմագերիների վերադարձը իրենց տներ։ Քաղաքացիական անձանց մասով էլ նույնպես, միակ վերապահումը այստեղ վարձկանների մասով է, քանի որ կան համապատասխան կոնվենցիաներ, որոնք կարգավորում են, որ գերի ընկած վարձկանները իրենք ռազմագերի չեն համարվում եւ իրենք պետք է պատասխանատվության ենթարկվեն իրավական գործընթացներով, քրեա իրավական գործընթացներով, քանի որ իրենք հանցագործություններ են կատարել որպես վարձկան ինքնին արդեն հանցագործություն են կատարել։ Ուստի այս տեսանկյունից եւ ադրբեջանական կողմը, այս դեպքում հատկապես ադրբեջանական կողմը եւ իհարկե հայկական կողմն էլ պետք է իրենց միջազգային մարդասիրական պարտավորությունները կատարեն անհապաղ, անվերապահ կերպով։ Իհարկե այստեղ վերապահումները ադրբեջանական կողմում են։ Եվ մի հարց էլ, որ կարճ կուզեի անդրադառնալ, պարոն Սաքունցը նշեց, ու ես միանշանակ դրան կողմ եմ, որ իրականում պետությունը, պետական մարմինները, տվյալ դեպքում կառավարությունը պարտավոր է ռազմավարական հաղորդակցությունը արդյունավետ կերպով վարել, հատկապես ճգնաժամային պայմաններում ու հատկապես մարդասիրական հարցերին վերաբերող դեպքերում հասարակության հետ։ Ու քանի որ շատ-շատ ընտանիքներ գտնվում են անորոշության մեջ եւ նաեւ հասարակությունը ընդհանուր առմամբ բարձր հետաքրքրություն է ցուցաբերում այս մարդասիրական հարցերի հանդեպ, իշխանությունները պետք է հնարավորինս լինեն թափանցիկ
եւ պետք է կանոնավոր ռազմավարական հաղորդակցություն վարեն հասարակության հետ, հնարավորինս պարզ կերպով ներկայացնելով գործընթացները, ռիսկերը, կատարված աշխատանքները։ Եվ ցավոք սրտին նշեմ, որ հատկապես սկզբի շրջանում այս առումով բացթողումները մեծ էին, վերջին օրերին արդեն դրական միտում է նկատվում, նաև այդ պատճառով է, որ ես եւ Հայաստանի Հանրապետության իմ գործընկերը որոշ չափով մենք ենք սկսել հանրային հաղորդակցությունը վարել, իհարկե, որի պատճառով նաև հարվածի տակել ենք ընկել, քանի որ շատերը մտածում են, որ մենք ուղիղ լիազոր մարմինն ենք այս հարցով, բայց դա կապ չունի մեզ համար, անձամբ ինձ համար շատ կարևոր է, որ պետք է հանրությունը իմանա, թե ինչ է կատարվում։ Դրա համար ես պարբերաբար հրապարակումներ եմ ունենում եւ ներկայացնում եմ, թե ինչ է կատարվում, գործընթացը ինչպես է ընթանում, խնդիրները որտեղ են, այնքանով որքանով դա չի վնասելու գործընթացին, իհարկե նաև հաշվի առնելով Կարմիր Խաչի ստրված կոնֆիդենցիալ տեղեկություններն էլ, որոնք բնականաբար հրապարակման ենթակա չեն, դա արդեն մեր առանձին շփումների շրջանակներում է լինում։ Ես կուզեի ավելացնել, ես ուզում եմ միանալ իսկապես, անչափ կարևոր է, որպես Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչ եւս այս կոչին, եթե կարելի ասել, այս անհրաժեշտությանը, որովհետեւ շատ կարևոր է նաեւ մարդկանց համար, հատկապես նրանց, ովքեր անմիջապես ներգրաված են այս իրավիճակում, հասկանալ դերերի բաշխումը, շատ պարզ ճիշտ ձևով պատկերացնել, որ կառույցը ինչի համար է պատասխանատու, եւ մարդիկ, որոնք առանց այդ էլ բավականին ողբերգական այսպես իրավիճակը, այսպես շատ ծանր ցավագին գործընթաց է եւ սպասման եւ անորոշության մեջ են գտնվում, ավելորդ այսպես բազմազոծ ինքը միայն ավելացնում է տարապանքը։ Եվ այս առումով մենք փորձում ենք իսկապես քննարկում ենք եւ պաշտպանության նախարարության հետ հնարավորությունները ներդրեկություններ տրամադրելու եւ պարզաբանելու մարդկանց ինչպես պետք է ու պետք է դիմել, ինչպես պետք է որտեղից հաղորդակցություններ տարբեր ստանալ, սակայն դեռևս մենք տեսնում ենք որոշակի արդեն այս առաջընթաց անառումով, որ գոնե մարդիկ արդեն հասկանում են, որ այո, ռազմագերիների հետ կապված ենթադրական քաղաքացիական անձանց պետք է մոտենալ Կարմիր Խաչի միջազգային կոմիտե, բոլոր այն հարցերը, որոնք վերաբերում են անհայտ կորած զինվորականներին, պետք է դիմել պաշտպանության նախարարության ներքո գործող այս պահին հատուկ հանձնաժողովը, սակայն մեր կարծիքով պետք է շարունակել այդ ջանքերը եւ իսկապես ռազմավարական կերպով անդրադառնալ տեղեկատվության փոխանցմանը, մարդկանց մոտ ստեղծելով ավելի այդպես թեթևացնելով իրենց առանց այդ էլ այդ տարապանքի բեռը։ Շնորհակալ եմ Տիկին Ամատունի, մենք լրագրողներից հարցեր ունենք, հանրային ռադիոյից հետաքրքրվում են Կարմիր Խաչի Հայաստանյա ներկայացուցիչները, տեղյակ են արդյոք, որ Ադրբեջանի Կարմիր Խաչի ներկայացուցիչները խոչընդոտներ են ստեղծում գերիներին տեսակցելու հարցում։ Ես չգիտեմ, որտեղից է նման տեղեկատվություն, իրականում մեր կազմակերպությունը ներկայանալով տարածաշրջանում իր Երևանում, Բաքվում եւ Լեռնային Ղարաբաղում գրասենյակներով աշխատում է համակարգված ձևաչափով, այսինքն ցանկացած տեղեկությունները, որոնք մենք ստանում ենք, մենք ստուգում ենք համապատասխանաբար մեր գործընկերների միջոցով, ինչ վերաբերում է մեր ներքին աշխատանքների, երևի թե մենք կարող ենք խոսել անմիջապես, ինչպես է դա կարգավորվում, եւ կրկին անգամ ես հասկանում եմ, որ կարող են լինել ոչ կակամթերի պատկերացում, թե ինչ է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն իրենց ներկայացնում տարածաշրջանում, ես նորից կրկնեմ, սա կազմակերպության ներկայացուցչությունն է տարածաշրջանում որպես մեկ ամբողջություն, որը տարածված է մի քանի այն վայրերում, որտեղ որ մենք տանում ենք մեր երկխոսությունը, մեր աշխատանքները բոլոր մարդկանց իրական հարցերով համապատասխան իշխանությունների ներկայացուցիչների հետ, եւ որևէ մեր պատվիրակության կամ առաքելության կողմից աշխատանքների հատուկ որևէ խոչընդոտներ ստեղծելու մասին անգամ խոսքը չի կարող գնալ, ես կարող եմ ձեզ վստահեցնել դրան։
Պարոն Բեկլարյան, ականատ հաջորդ հարցը հանրային ռադիոյից հետևյալն է, ականատեսենք բազմաթիվ դեպքերի, երբ ադրբեջանցիները պարզապես մուտք են գործում հայկական գյուղեր, բնակիչների ստիպում դուրս գալ իրենց տներից, քանի որ նրանք արդեն ադրբեջանական են։ Արդյոք որևէ միջազգային կառույց արձագանքել է այս դեպքերին, և երկրորդ հարցը՝ մարդու իրավունքների եվրոպական դատարանը ադրբեջանի մինչև նոյեմբերի 27-ը ժամանակ է տվել, որպեսզի վերջինս 9 հայ ռազմագերիների վերաբերյալ տեղեկատվություն տրամադրի և հայտնի հայրենադարձման վերադարձի ժամկետները։ Եթե սա չկատարվի, ինչ է սպասվում ադրբեջանին։ Դեպքերի մասով, որ ադրբեջանական զինված ուժերի ու հայ բնակիչների միջև շփում է եղել ու այդտեղ որոշակի վտանգներ են առաջացել, նախ բազմաթիվ դեպքերից ես տեղյակ չեմ, հիմնական դեպքը եղել է Վազգենաշենում, այստեղ մի անշանակ խնդիրներ եղել են, ես իմ կարծիքը փոխանցել եմ կառավարությանը, բայց այստեղ խնդիրները եղել են մի քանի կողմից, առաջին հերթին բնականաբար Արցախի պաշտպանության բանակը պատասխանատու էր մեր գյուղացիների անվտանգության համար, երկրորդ հերթին ռուսական խաղաղապահների դերակատարման հարց այստեղ կար, և երրորդ հերթին նաև կառավարությունը, այսինքն տվյալ դեպքում վարչակազմը, որոշակի վարչակազմը նկատի ունեմ շրջանային իշխանությունը պատասխանատվություն ունեին, և չորրորդը, որը անտեսվեց այս հրապարակումներում, գյուղացիները իրենք նույնպես պատասխանատվություն ունեին, քանի որ նախընթաց շրջանում ինձ հետ էլ էին կապվել, կառավարությունը ինձ փոխանցել էր, ես էլ անձամբ իրենց էլ ասել էի, և նաև շրջանից էլ, շրջանի ղեկավարությունից էլ իրենց տեղեկացրել էին, որ պետք է լքել գյուղը, սակայն ասել էին, որ հնարավորություն կա, մենք դեռևս բանակցում ենք, ջանքեր են գործադրում, որ Վազգենաշեն գյուղը պահվի, և գյուղացիներին ասել էին, որ ուղակի դուք բոլորով դուրս եկեք նաև ձեր գույքով, հանեք ձեր գույքը, պարզապես չվնասեք ձեր տները, քանի որ հնարավորություն կարող է լինել վերադառնալու, և այս հնարավորության հույսի պայմաններում որոշ գյուղացիներ որոշել էին մնալ, ուղակի կարծես թե իրենց և մեր զինված ուժերի միջև հաղորդակցությունը արդյունավետ չի իրականացվել, և կոնկրետ պահի, երբ մեր զինված ուժերը և ռուս խաղաղապահները լքել էին իրենց դիրքերը գյուղի ներքևում, իրենք տեղյակ չեն եղել գյուղացիները, արդյունքում ադրբեջանական զինված ուժերը մտել են Վազգենաշեն, և այս դեպքն է տեղի ունեցել, այստեղ միանշանակ պետակամարմինները պատասխանատվություն ունեն, բայց նորից ասեմ, որ գյուղացիները իրենք նույնպես անձնական ռիսկի են դիմել, մնացած դեպքերում Բերդաշենի պարագայում մանիպուլյացիաներ են եղել հիմնականում, քանի որ հրապարակումներ եղան, որ Բերդաշեն գյուղ են մտել, բայց խոսքը վերաբերում էր Բերդաշեն գյուղից 7-8 կիլոմետր ներքև գտնվող գյուղի վարչական տարածքում գտնվող այգիների սահմանազատման հետ կապված, և ուղղակի որոշ այգիների տերեր ուղիղ շփումներ են ունեցել զինված ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչների հետ, նաև ռուս խաղաղապահների ներկայությամբ, բայց ըստ ինձ ներկայացրած տեղեկությունների կառավարությունից այնտեղ ներկա են եղել նաև պետական մարմինների ներկայացուցիչներ, այլ դեպքեր, այս տիպի դեպքեր ես տեղյակ չեմ, բայց միանշանակորեն այս ընթացքում ես մի քանի անգամ տարբեր շփումներ եմ ունեցել քաղաքական ղեկավարության հետ, և իմ կարծիքը փոխանցել է, որ պետք է առավելագույնը կատարել, առավել ևս կան անվտանգային անորոշություններ այս կարճ ժամանակահատվածում, պետք է հնարավորինս կատարել, որ մարդկանց անվտանգությունը և իրենց սեփականության անվտանգությունը հնարավորինս պաշտպանված լինի մեր կողմից, բայց որոշ օբյեկտիվ և երբեմն նաև սուբյեկտիվ պատճառներով այսպիսի դեպքեր են լինում, որոնք բարեբախտաբար չեն հանգեցրել քաղաքացիական անձանց մահվան, գերեվարման և այլն, բայց մեկ այլ խնդիր էլ կա, որը նույնպես պետք է բոլորիս ուշադրության ներքո լինի,
բռնի անհետացած անձանց ճակատագիրն է, որի մասով, որքան հասկանում եմ, դեռևս միջազգային կազմակերպություններին Ադրբեջանը պատշաճ տեղեկություններ չի փոխանցել։ Եվ երկրորդ հարցի հետ կապված։ Հա, երկրորդ դատարանի մասով ես չեմ այն մարդը կամ այն պաշտոնյան, որ ասեմ, թե ինչ է սպասվում իրենց, բայց սովորաբար Եվրոպական դատարանը ուղիղ ճնշման պաճիչ միջոցներ չի ունենում։ Հարցը կարող է ուղղակի քաղաքական առումով բարձրացվել Եվրոպայի խորհրդում, այդ թվում նախարարների խորհրդում, ու արդյունքում կարող են ինչ-որ քաղաքական պատժամիջոցներ կիրառվել, բայց պրակտիկան ցույց է տալիս, որ շատ քիչ դեպքեր են հասնում այդ մակարդակի քննարկման, և շատ քիչ դեպքերում է, որ արձագանքներ են լինում, պատժամիջոցներ են կիրառվում, և պետք է հաշվի առնել, որ դա տևում է երկար ժամանակ, առնվազն ամիսներ, ինչը մեր պարագայում շատ-շատ կարևոր է ռազմագերիների քաղաքացիական ներկայված անձանց ճակատագրի ու կյանքի իրավունքի ապահովման համար։ Դրա համար բոլոր հնարավոր մեխանիզմները և Եվրոպական դատարանի և մնացած քաղաքական և իրավական գործիքակազմը պետք է կիրառվի, որ հարցը շատ արագ լուծվի, սակայն ողջունելի է ինքնին, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս հարցով անընդհատ դիմում է Եվրոպական դատարան ու իր ունեցած գործիքակազմը հնարավորինս օգտագործում է, և նշեմ, որ և Արցախի և Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանները կանոնավոր կապի մեջ են Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցչի գրասենյակի հետ, Միեդում ներկայացուցչի, և ըստ կարիքի մենք համապատասխան տեղեկությունները փոխանցում ենք իրենց։ Շնորհակալություն Տիկին Ամատունի, խնդրեմ նաև որոնողական աշխատանքների հետ կապված ընդհանուր առմամբ ներկայացնեք պատկերը այս պահին ինչ փուլում է, եթե հնարավոր է նաև անդրադառնաք զինադադարից հետո գերեվարված անձանց խնդիրներին, տվյալներին, ու նաև Ջաբրայել ու Հադրութ ուղություններն էին ամենա, այսպես սև, եթե որակենք, հա, ծնողների շատերը այստեղից են ստացել վերջին զանգը, այս ուղությունների մասով ինչ կասեք որոնողական աշխատանքները, հենց այս ուղությամբ ինչ է։ Ինչ վերաբերում է գործողություններին, որոնողական աշխատանքներին, ինչպես սկզբից մենք քննարկման մենք արձանագրեցինք, այս սկիզբը դրվել էր նոյեմբերի 13-ից, և աշխատանքները շարունակվում են ամենօրյա ռեժիմով։ Մեր կազմակերպությունը անմիջապես չի ներգրավված չի որոնման աշխատանքներում, սակայն ներկա է երկու կողմից, որպես չեզոք միջնորդ և շարունակաբար, այո, նաև բացի դրա ներկա գտնվելուց արտահանձման հիմնական ուղղում, նաև խորհրդատվական ծառայություն էլ է տրամադրում, օրինակի համար տեղի փորձագիտական, դատաբժշկական փորձագիտական կառույցներին և մասնագետներին, մենք ունենք համապատասխան մասնագետներ, որոնք կան, որ մեր համակարգում են և գտնվում են նաև նրանցից մեկը Ստեփանակերտում, օրինակ։ Ինչ վերաբերում է ընթացքին և տեղանքին, այսպես ասած, իրականում այս տեղեկություններով հիմնականում կիսվում են կողմերը, և այստեղ Հայաստանում պատասխանատու կողմը, ինչպես նաև նշեցինք, պաշտպանության նախարարությունն է իր համապատասխանատու քանձնաժողովի շրջանակներում, որը առաջարկում տրամադրում է նաև տվյալներ կապված հնարավոր տեղանքի և առաջարկում ժամկետներ և հնարավորություններ դա այդ աշխատանքները շարունակելու այլ ուղություններով ևս։ Մենք տեղյակ ենք բնականաբար բոլոր այն խնդիրների կապված, բացի այն արդեն իրականացրած աշխատանքների տեղանքից նաև դեպի հարավ գնացող հատվածի մասով, և իհարկե քննարկում ենք նաև կողմերի հետ այն բոլոր
ասպեկտները, հնարավորությունները, որտեղ մենք կարող ենք աջակցություն տրամադրել եւ մեր միջնորդական դերը իրականացնելով աջակցել, որպեսզի աշխատանքները կատարվեն նաեւ այս ուղղություններով, սակայն գործընթացի հետ կապված, ժամկետների հետ կապված իրավասությունը մերը չէ, ավելի ճիշտ է իհարկե այդ հարցերը պարզաբանել անմիջապես պատասխանատու կողմերի իշխանությունների հետ։ Ինչ վերաբերում է գերեվարված անձանց, այդ արձանագրությունից հետո այդ երանգողմ դրանից առաջ էլ մենք սկսել ենք արդեն որոշակի թվով անձանց այցելել եւ այո, պարոն Բեգլարյանը նշեց, նաեւ օգտվելով այն տվյալներից, որոնք տրամադրում են գործընկեր կազմակերպությունները եւ իշխանությունների ներկայացուցիչները կողմերում, սակայն այո, մենք նշում ենք նաեւ, որ կողմերը դեռևս մեզ չեն տրամադրել ամբողջական ցուցակ կամ պատկերը, թե քանի քաղաքացիական անձ կամ եւ զինվորական գտնվում է կողմերում, տեղեկությունները, որոնք մենք ենք դրա պարզաբանում եւ ուղում կողմերին, որպեսզի ստանան համապատասխան հաստատուններ, թույլ են տալիս ստանալ հնարավորություն տեսակցելու որոշակի թվով անձանց, սակայն մենք ակնկալում ենք եւ կոչով եւ երկխոսության միջոցով դիմելով կողմերին, որ մինչև մենք չստանանք ամբողջական պատկերը, իհարկե դժվար կլինի մեզ էլ ամբողջական նաև պատկերացում կազմել, որոնք են այդ իրական թե թվերը, թե որտեղ են այդ մարդիկ եւ ինչպես մենք կարող ենք նրանց նույնպես տեսակցել, եւ նաեւ իհարկե այստեղ շատ կարեւոր է, որ այս ծա ոչ միայն ժեստը իշխանությունների կողմից, այլ առաջին հերթին իրենց պարտավորությունը, եւ մեր կազմակերպությունը ունի այդ մանդատը դիմելու կողմերին, ստանալու ամբողջական այս ծավալով տեսակցության հնարավորություն պահող անձանց, լինեն նրանք զինվորականներ, թե քաղաքացիական անձինք։ Դե հիմա այս այժմ գրեթե բարբերաբար գրեթե ամեն օր ստանում ենք տեսակցության հնարավորություն, եւ այո, իսկապես այցելում ենք մի շարք մարդկանց եւ առազակների հետ ենք ապահովում իրենց կապը, եւ ակնկալում, որ այո, այդ հնարավորությունը կստանանք նաեւ տեսակցելու ավելին մեծ թվով անձանց, ենթադրելով, որ նրանք բնականաբար ավելի շատ են, քան մեկ ազգային ունեք հնարավորություն նրանց տեսնելու։ Եվ եթե հնարավոր է նաև անդրադառնանք այստեղ գտնվող խնդրանը։ Բայց հավելում, քանի որ մարդկանց մոտ հետաքրքրությունը մեծ է, երկու բան, մեկը գործընթացի առումով, մյուսը այս պահին կոնկրետ վայրերի մասով, թե որտեղ են աշխատանքներ կատարվել, որպեսզի իմանան ու անորոշությունը մի քիչ ավելի քիչ ծրվի։ Նախ վերջին օրերին արդեն աշխատանքներ կատարվում են հարավային թևում նույնպես, այսինքն Հադրութի ուղղությամբ։ Ինչպես նշեցի, կան դեպքեր, որ մեր հրկար ծառայության եւ նաեւ Կարմիր խաչի ներկայացուցիչները շրջայցեր են ունեցել, որոնողական աշխատանքներ, հաջողություններ չեն եղել։ Դե եղել են դեպքեր, որ Մարտունու ուղությամբ իդենց վերահսկողության տակ գտնվող տարածքներում եղել են նաև դեպքեր, որ գտել են մարմիններ, բայց նաև եղել է դեպք, մեզ է փոխանցել մարմիններ հատկապես Հադրութի վանք գյուղից, այսինքն այս ուղությամբ արդեն կան փոխանակված կամ գտնված մարմիններ, եւ այստեղ կուզեի անդրադառնալ նաեւ ինքնության պարզման, բացահայտման գործընթացին, որպեսզի բոլորը հասկանան, թե ինչպես է կատարվում։ Նախ փոխանցվում է համապատասխան դատա բժշկական մարմին, այստեղ փորձում են ինքնությունը պարզել, լուսանկարում են, քննություն է անցկացվում, և բոլոր հարազատները լուսանկարներով, անհայտ կորածների հարազատները լուսանկարներով կարողանում են իմանալ, գտնել իրենց հարազատներին, եթե մարմնի ֆիզիոլոգիական վիճակը, այսպես ասեմ, թույլ է տալիս, եթե ոչ, արդեն բավականին շատ քայքայման
գործընթացներ են ընթացել ու հնարավոր չէ դեմքից հասկանալ կամ այլ նշաններով հասկանալ ինքնությունը, արդեն տվյալ մարմիններից վերցվում են ԴՆԹ անալիզներ եւ նաեւ անհայտ կորածների հարազատներից են ԴՆԹ անալիզներ վերցվում եւ արդյունքների պարզ լինելուց հետո համատում են առկա տվյալների բազաների հետ ու այդպես բավականին շատ դեպքեր կան պատերազմի ընթացքում էլ պատերազմից հետո էլ որ անհայտ կորածների հարազատները գտել են իրենց հարազատների մարմինները այսինքն հիմա մենք ունենք արդեն ես հստակ թիվ չգիտեմ բայց ունենք կոնկրետ թվով մարմիններ անհայտ կորածների, որոնց ինքնությունը պարզված չէ եւ սպասում ենք ԴՆԹ անալիզների արդյունքների եւ ես մեծ հույս ունեմ, որ առաջիկա օրերին ու շաբաթներին նրանց հարազատներն էլ իրենց կգտնեն ու արդյունքում անհայտ կորածների թիվը կնվազի կամ ոմանց ճակատագրերը արդեն պարզ կլինեն։ Սա կարևոր է պարզաբանել հասարակությանը։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարզապես։ Տիկին Զարան կարևոր հարց բարձրացրեց այդ ցուցակների, որովհետև աշխատանքի հիմքը հենց այդ ցուցակագրումն է։ Այսինքն ցուցակագրումը անհայտ կորած հնտրվող անձանց ցուցակագրումը գերության մեջ գտնող անձանց։ Եվ մենք հոկտեմբերի 5-ից երբ որ հավաքագրում ենք, մինչև հիմա մոտ 666 զանգ ենք ստացել, հա, անհայտ կորելու հանգամանքների վերաբերյալ։ Իհարկե այդ ընթացքում ցուցակի մի մասը արդեն ցուցակից դուրս են եկել մարդիկ, մոտ 52 ուր արդեն ողջ են հայտնվել, այսինքն հոկտեմբերի 5-ից հետո այդ ցուցակի վարման ընթացքում 52 հոգի ողջ է արդեն հայտնաբերվել, 43 մարմին է արդեն նույնականացվել պարոն Բեգլարյանի կողմից ներկայացված այդ մեխանիզմի միջոցով եւ դերերս մնում են 3 ռազմագերի եւ 3 գերի ընդուն նոյեմբերի 10-ից հետո, այստեղ որ նշվեց պարոն Բեգլարյանը, նոյեմբերի 10-ից հետո գերեվարման դեպքերի, հա, մասին կա տվյալներ։ Հիմա տեսեք, պետք է հասնել նրան, որ նախ առաջին որտեղ են պահվում ռազմագերիները, որտեղ այդ տեսանյութերը ընդհանրի տվյալ պահին ինչ-որ իրավիճակ է, բայց շատ կարևոր է պահման վայրերի ուրեմն արձանագրումը եւ դա այդ պահման վայրերում միջազգային կարմիր խաչի այցելության ապահովումը եւ երեսողությամբ պետք է ջանքեր գործադրվի։ Նույնիսկ այստեղ այնպես չէ, որ ամեն ինչ թողենք ասենք, գիտեք, Ադրբեջանի վրա եւ ինքը ոնց կուզենա եւ այլն, կուզենա թույլ կտա, կուզենա թույլ չտա, դա շատ կարևոր է, որ հենց այդ միջազգային այլ մեխանիզմները, որոնց անկաղնած վստահում եք, համարում եք արդյունավետ, թե ոչ, բայց դրանք են միակը, որոնք պետք է գործի գցել, հա, առնվազն վշտադիտարկման մեխանիզմներ կան, հա, այդ ուրեմն թեժ այցելությունների հնարավորություններ կան, մեխանիզմներ կան, այսինքն սա մի կողմից, մյուս կողմից մեր մոտ պետք է հստակ լինի, այսինքն մեր մոտ պետք է լինի ցուցակ, թե հայ ուրեմն անհայտ կորած, հա, եթե բազային ասենք, թե անհայտ կորածների ցուցակ, որից ինչ որ մի մասը հայտնաբերվում է դասակարգվում որպես ռազմագերի, մի մասը դասակարգվում որպես զոհված, եւ դա պետք է վարվի, որի հիմա վրա աշխատանք կատարի միջազգային կարմիր խաչի հետ, եւ ոչ միայն միջազգային կարմիր խաչի, այլ նաեւ միջազգային այլ կառույցների հետ, որոնց մասին ես խոսեցի։ Մյուս կողմից մեր մոտ պետք է լինի հստակ նաեւ ցուցակագրում, թե մեր մոտ քանի ադրբեջանական ռազմագերի, քանի ադրբեջանական զինծառայողների, չգիտեմ, դիակներ եւ այլն, եւ որտեղ դու չես կարող աշխատանք տանես, եթե չունես թե ինչ կա կոմոդ։ Միայն այն չի, որ ասենք թե ինչ ես պահանջում մյուսից, այլ նաեւ դու ինչ ունես, որտեղ այս հարցերը պետք է բավական նույնիսկ բավական լուրջ եւ պատասխանատու մոտենալ անելու համար, որ այն մարդիկ, որոնք ներկայումս ողջ են, օր առաջ ազատել, այսինքն դա նպաստել այդպիսի մտնոլորտի ձևավորմանը, որ մարդիկ ազատվեն օր առաջ, դադարեցվի միջև ազատվելը գոնե այդ կտանքները, եւ այս ուղությամբ ես չգիտեմ ինչ է արվում, այս ամբողջ խնդիրը սրա մասին է խոսքը, ինչ է արվում որ միջազգային կառույցի հետ, ինչ հանդիպումներ են ունենում, ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվում իդեպ, հա, վերջինը պետք է տալ ինֆորմացիաներ,
ընդհանրակարգերը հասկանալի է, բայց անընդհատ պետք է տրվի ինֆորմացիաներ, անընդհատ պետք է քայլերի մասին տեղեկություններ տրվեն, չեմ ասում ամեն ինչի մասին լրիվ միջև վերջի տարը, բայց պետք է համոզիչ տեղեկություններ լինի, համոզմունք առաջանա ձևավորի, որ քայլեր կատարվում են, մարդիկ շատ ավելի դիտակից են, քան թե կարծում են, կարող է այս պահին հնարավոր չի, բայց կա համոզմունք, որ քայլեր կատարվում են, ինչ որ այդ հնարավորությունը պահի, ինչ որ մի պահի իրականություն դարձնելու համար, բայց ցուցակ պետք է անպայման բարի, ես զարմանում եմ, որ միջազգային կարմիր խաչը մինչև հիմա ցուցակ չունի, ես կարող եմ ասել, որ մեր ցուցակները մենք տվել ենք մի բան պաշտպանության նախարարության մշտապես, բնականաբար իրանց ենք ուղարկում, ինչ նշանակում միջազգային կարմիր խաչը ցուցակ չունի Հայաստանի պաշտպանության նախարարության կողմից։ Ինչպես քննարկման սկզբում եմ նշեցի, ցավոք մենք իհարկե հրավեր ուղարկել ենք նաև պաշտպանության նախարարություն, հնչեցված հարցերի պատասխանը կարելի էր ստանալ, սակայն մերժում ենք ստացել։ Պարոն Բեգլարյան, ուզում եմ իմանալ նաև Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի հետ արդյոք կա համագործակցություն ռազմագերիների առումով, մասնավորապես Հայաստանում պահվող նաև ռազմագերիների հետ կապված կան արդյոք մոտավոր հաշվարկով քանիսն են, ինչ վիճակում են գտնվում ի տարբերություն Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիների, այս առումով ինչ կասեք։ Եվ ընդհանրապես Ադրբեջանը որքանով է պատրաստական կա տեղեկություն իր ռազմագերիներին հետ վերադարձնելու մասով։ Հաճելի լավատեսությամբ եք ձեր հարցը տվել Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարի մասով, միանշանակ ինձ հետ որևէ կապ չկա ու բնականաբար ենթադրել է, որ իրենք բոլոր հնարավոր ձևերով բացառում են Արցախի Հանրապետության որևէ պետականի հետ կոնտակտը, որքանով տեղյակ եմ նաև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հետ որևէ կապ չկա, եւ մի քանի անգամ հանրայինորեն էլ Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարը նախապայմաններ էր դրել քաղաքական բնույթի, օրինակ հայտարարել էր, որ ես կարող եմ համագործակցել ՀՀ մարդու իրավունքների պաշտպանի հետ միայն այն դեպքում, երբ վերջ տան մեր տարածքների օկուպացիային, ինչը բնականաբար անընդունելի եւ աբսուրդ պայման է մարդու իրավունքների պաշտպանի համար։ Իսկ մեր կողմում գտնվող ռազմագերիների մասով ասեմ, որ պատերազմի ընթացքում ես այցելել եմ այն ռազմագերիներին, որոնց մասով տեղեկություններ ունեցել եմ, բայց քանի որ ավելի շատ, այսպես ասեմ, իմ վերահսկողության կամ իմ լիազորությունների շրջանակներում չի գտնվում, ես այս պահին տվյալներ չունեմ հրապարակելու, ավելի լավ է այս առումով նույնպես ճշտել Հայաստանի Հանրապետության լիազոր մարմիններից եւ քանակի առումով եւ նաեւ պահման պայմանների առումով, բայց ես որքանով հետաքրքրվել եմ, որևէ խնդիր չկա պահման պայմանների առումով, եւ նաեւ պատահական չէ, որ մեր կողմից որևէ տեսանյութ, որևէ լուսանկար ամարտկային վերաբերմունքի մասին վկայող չի հրապարակվել։ Ու փաստորեն կարող ենք ասել, որ ռազմագերիների մասով Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը կատարում են իրենց պարտավորությունները, առնվազն ես այլ տեղեկություն չունեմ։ Շնորհակալ եմ, հարց ունենք լսարանից, մոտավոր հաշվարկով ամեն դեպքում քանի օր կտևի գերիների փոխանակման գործընթացը, եւ որպես ամփոփում գերիների ու անհայտ կորած անձանց հարազատներին ինչ խոսք կուզեք ուղղել, խնդրեմ։ Կներեք, ում էր ուղված հարցը ինձ, թե բոլոր բանախոսներին։ Ես կարող եմ ասել իմ մասով, թե որքան կտևի, ես շատ կուզեի, որ հենց այսօր ավարտվեր, եւ բոլոր ռազմագերիները, քաղաքացիական ներկալված անձին, բոլոր անհայտ կորածները վերադառնային։
Ես անձնապես շատ լավ եմ հասկանում նրանց իրավիճակը։ Ես անձնապես ընտանիքների ողբերգությունը շատ լավ գիտեմ ու նաև անորոշությունը։ Ու անկեղծորեն եմ ասում, որ իմ լիազորությունների շրջանակներում եւ դրանից դուրս ինչ հնարավոր է ուղղակի մարդկայինորեն առավելագույնը փորձում եմ կատարել եւ տեղեկությունների մշակման մասով եւ տարբեր մարմինների միջև կապի արդյունավետության բարձրացման մասով եւ Կարմիր խաչի ու պետական մարմինների միջև համագործակցությունը խթանելու մասով։ Բայց ցավոք սրտի լայն առումով դեռևս արդյունքները մեծ չեն։ Իհարկե հնարավոր է եղել մարդկային կյանքեր փրկել, բայց սա դեռ բավարար չէ։ Ու կարող եմ ասել, որ ժամկետները անկանխատեսելի են, կախված են առաջին հերթին ադրբեջանական կողմից, սակայն մենք մեր մասով գոնե առավելագույնս պետք է կատարենք, նաև մեր միջազգային գործընկերների միջոցով էլ, որ արագ եւ արդյունավետ կերպով հանգուցալուծում ստանան բոլոր այս մարդասիրական հարցերը։ Իսկ թե ինչ ասենք անհայտ կորածների հարազատներին, ուղղակի ամրություն եւ համբերություն եմ մաղթում նրանց, համոզմունք եմ հայտնում եւ վստահեցնում եմ, որ ես իմ մասով, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը իր մասով հնարավորինս կատարում ենք աջակցելու այս գործընթացներին եւ նաեւ հորդորում եմ զգուշ լինել մանիպուլյացիաների, սպեկուլյացիաների հարցում, քանի որ ակնհայտորեն տարբեր կողմեր, առաջին հերթին ադրբեջանական կողմը, բայց նաև ներսում տարբեր խմբեր, տարբեր ձևերով փորձում են տարբեր նպատակներով սպեկուլյացիաներ ու մանիպուլյացիաներ անել։ Եվ սա առաջին հերթին ազդում է մարդկանց հույզերի վրա, մարդկանց ապրումների վրա, որոնք անհայտ կորած հարազատներ ունեն։ Դրա համար խնդրում եմ զգույշ լինել եւ չտրվել նմանատիպ մանիպուլյացիաների։ Պավեգարանը շատ լավ ասաց, հատկապես այդ ընտանիքների հետ կապված այդ մասով, այն ամեն ինչ ես երևի կուզեի նույնպես ասել, դրա համար միանում եմ ամբողջությամբ, եւ իսկապես այս ընթացքում եւ ոչ միայն դա մեր երկրում, մեր տեղ ունենում, դա շատ բնորոշ է տարբեր իրավիճակներին, հակամարտային տարբեր երկրներում, երբ որ այսպես ակամա կամ այդպես օգտագործվում են տարբեր լուրեր, տարբեր սենսացիոն տեսակի ինչ-որ այդպես տարածում, շատ լայն տարածում են գտնում տեղեկատվական նյութեր, որոնք չունեն որևէ հիմք եւ բայց հանգարում են ընդհանուր առմամբ առաջին հերթին իսկապես ազդելով այն մարդկանց վրա, ովքեր օրորի սպասում են իրենց հարազատի սիրելի մասին լուրի, եւ իհարկե լրացիչ խոչընդոտներ են ստեղծում նաեւ կազմակերպությունների աշխատանքներում, որ ստիպված է լինում անընդհատ ինչ-որ հնարավորություններ փնտրել, հերքելու այդ տեղեկությունները։ Այսօրվա նշած իմ օրինակը միակը չէ ցավոք, բայց մենք փորձում ենք հետևողականորեն այսպես աշխատել նաեւ ընտանիքների հետ, որպեսզի այս տեղեկությունները մեր կողմից պարզաբանվեն, եւ ուղղակի որպես կանոն կարող եմ ասել, որպես կանոն, որ հատկապ մենք շատ-շատ զգուշ ենք վիճակագրական տվյալների հետ, սա ուղղակի հաշվի առաջարկում եմ առնել, որ եթե մենք հարաբերակում ենք որևէ տվյալներ, ապա հաստատ պետք է լինի հստակ հողում մեր կազմակերպության վրա։ Եթե չկա նման հողում, կա ինչ-որ տես ինտերնետում պատտվող որևէ տեղեկություն, շատ մեծ է հավանականությունը, որ դա կերսյուր է։ Իսկ ժամկետների մասով ուղղակի ես էլ պետք է ասեմ, որ շատ դժվար է ասել, ժամկետ որևէ սահմանված հատուկ չկա, կա այո, անհապաղ ժամկետ գործադրելու այսպիսի ձևակերպումը, սակայն այո, կազմակերպությունը մենք ներկայացված լինելով բոլոր համապատասխան տեղերում պատրաստ ենք եւ պատրաստական գործելու եւ օգնելու կողմերին վերադարձնել անձանց, որոնք պահվում են առայսօր, եւ միայն ողջունում ենք այն համաձայնությունը այս ուղղությամբ քայլեր ձեռնարկելու եւ մեր կողմից աջակցելու, որպեսզի այդ գործընթացը
տեղի ունենա որպես միջնորդ։ Եվ շնորհակալություն, այո, այս հնարավորության համար, որ կարողացանք ինչ-որ հարցերում պարզաբանումներ առաջարկել։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Սակունց, ձեր խոսքը։ Ասած հիմնականում ամեն ինչ ասվեց, մի ուղղեց առաջի հերթին իհարկե հարազատների, թե ռազմագերիների և թե անհայտ կորածների, որ իհարկե պետք է պահանջները ներկայացնի իշխանությանը, և իշխանությունն է պարտավոր, բայց իշխանության նաև պետք է պահանջները ներկայացնելով միաժամանակ թույլ չտալ, որպեսզի այդ խնդիրները դառնան քաղաքական շահարկման թեմա, օգտագործման, և դա իրապես շատ ճղճիմ ներեկ է, ուրիշ բաց չգիտեմ, անկամ այս թյուն կողմից կլինի, թե որ ինչ նպատակով կլինի, հակառակորդի կողմից, չգիտեմ, ներքաղաքական ինչ-որ կամ իշխանության ինչ-որ ներկայացնել եւ այլն, դա պատասխանատվություն է այդ մարդկանց հանդեպ, թե ռազմագերիների, թե նրանց ընտանիքների, թե անհայտ կորածների և թե նրանց ընտանիքների հանդեպ։ Երկրորդը ուղղեց իշխանությանը, որ պետք է մարդկանց հետ շարունակաբար աշխատել, չպետք է մարդիկ մնան իրենց խնդիրների հետ մենմենակ անորոշության մեջ, և պետք է կարողանալ այդ ճգնաժամային իրավիճակներում պատշաճ տեղեկություն, նույնիսկ անհատական մակարդակով, ես կարևորում եմ անհատական մակարդակով, և մարդիկ եթե մնում են, դուք հասկանում եք, չունի տեղեկություն, օբյեկտիվորեն չկա տեղեկություն, բայց միաժամանակ էլ անարդարությունը անուշադրության մեջ է գտնվում, հա, անորոշության մեջ գտնվելու, նաև անուշադրության մեջ է, և դրանից հետո այդ տարբերակ մարդ ամեն մեկը յուրովի է տանում իհարկե այս իրավիճակը, մարդկա լռում է, մարդկա ենթադրված ցավի մեջ է անում, բայց մարդի չպետք է մենակ մնա, սա է ամբողջ խնդիրը, և բոլոր դեպքերում պետք է նույնիսկ ինչ-որ կերպ հավաքվել, քննարկել, չգիտեմ, կիսվել, կամ նույն հոգեբանները, կամ սոցիալական աշխատողները, սա ես կարծում եմ, որ իշխանությունը պայքարը ճանկեր է գործադրել, բայց մյուս կողմից էլ նույնիսկ պետքերում հարազատները պետք է սպասեն, սա շատ կարևոր է, սպասեն, բայց հույսով, և իհարկե նաև սկզբունքորեն հարցադրումները ներկայացնելով, բայց ամեն օր դա հնարավոր չի, մյուս կողմից էլ իշխանությունը պարտավոր է ընթացքում պարբերաբար տեղեկություններ կա, դա ջանքեր, կիրառված ջանքերի մասին, ջանքերներ շատ դժվար ասել, ժողով, դա առաջի, և ցավոք սա մի բան էլ ասեմ, մենք այդպես էլ Ղարաբաղյան առաջի պատերազմի հետո կամ պատերազմի հետ կապված, ցավոք սա շատ դասեր, շատ ուրեմն, որոնք արձանագրվեցին, այդպես էլ չսովորեցինք, այդպես էլ հաշվի չառանք, նաև թե անհայտ կորածների, թե ուրեմն ռազմագերիների, թե նրանց ընտանիքների հոգեբանական աշխատանք տանելու և այլն ինստիտուտների կարող, սա առանձին խոսակցության թեմա է իհարկե, բայց հերթական անգամ մենք առաջվում ենք այդ խնդիրին, և այս անգամ իհարկե պետք է մենք նաև արժանապատվորեն ես ամեն ինչը հաղթարենք, հասկանում եք, շատ կարևոր է, թե ինչպես ենք մենք պահում մեզ, ինչպես են նաև վերաբերվում այդ մարդկանց արժանապատվության նկատմամբ, սա հիմնական հարց է, և ոչ իմանում իհարկե դժվար է այս պահին որևիցե կոնկրետ բան ասել, որովհետև ջանքեր պետք է գործադրեն, բայց ջանքերի գործադրելու մասին պետք է հստակ ասել։ Շնորհակալ եմ շատ, հարգելի բանախոսներ, ես հիշեցնեմ, որ Մեդիակենտրոնն անցկացրեց առցանց քննարկում «Գերիներ ու անհայտ կորածներ, ով է զբաղվում նրանցով» թեմայով, մեր բանախոսներն էին Արտակ Բեկլարյան, Արցախի մարդու իրավունքների պաշտպան, Զառա Ամատունի, Հայաստանում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման և կանխարգելման ծրագրերի ղեկավար, և Արթուր Սաքունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար։ Հազար ներողություն, մի կարճ հարցերը, շատ կարևոր հարցի ու հպանցի կանդրադարձանք, շատ շնորհակալություն Երտիկին, Ամատունուն և պարոն Սաքունցին ավելումների, կարևոր շեշտադրումների համար, այո, հասարակությունը և հատկապես անհայտ կորածների, գերիների հարազատները պետք է պահանջեն, որ իշխանությունները օր առաջ արդյունքապահովեն, իշխանությունները պետք է ոչ մի քայլում չհապաղեն ու առավելագույնս արդյունավետորեն պետք է գործեն բոլոր լծակները կիրառելով, նաև ռազմավարական հաղորդակցության մասին չմոռանալով, բայց մի շատ կարևոր նրբություն, որ ու
վայկի հարազատներին ու հասարակությանը խնդրում եմ ու հորդորում եմ, որ շատ դեպքերում չհանրայնացնել տեղեկությունները անհայտ կորածների մասին, անձնական տեղեկությունները։ Օրինակ, հաճախակի տեսնում ես Facebook-ում հրապարակում են լուսանկար եւ ասում են, որ իմ հարազատը իմ տեղեկություններով այսինչ հատվածում թաքնվել է։ Եվ սրանով իրենք կարող են իրենց հարազատի ճակատագրի վրա բացասական ազդեցություն ունենալ։ Այսպիսի տեղեկություններ, հատկապես այսպիսի տեղեկությունները, հասարակությունը եւ հարազատները պետք է ուղղակի կիսեն լիազոր մարմինների հետ, Կարմիր Խաչի հետ, Պաշտպանության նախարարության հանձնաժողովի հետ, ըստ կարիքի մարդու իրավունքների պաշտպանի հետ կամ իրավապաշտպան կազմակերպությունների հետ, բայց երբեք չպետք է հրապարակայնացնել, քանի որ ադրբեջանական կողմը շատ ուշադիր հետևում է մեր սոցցանցերին եւ անընդհատ իրենք տեղեկություններ են հավաքագրում, վերլուծում են, իրենք տեսնում են միտումները եւ նաեւ չի բացառվում, որ կոնկրետ հասցեներով նույնիսկ գնում են ու փնտրում են այդ զինվորների, անհայտ կորածների։ Նույնը վերաբերում է գերիներին, եթե կոնկրետ անձնական տվյալներ են հրապարակվում, դա իրենք կարող են օգտագործել գերիների դեմ, իրենց հետ աշխատանքներում, հարցաքննությունների ժամանակ, իրենց հարազատների նկարները օգտագործեն շանտաժի համար եւ այլն, եւ այլն, բազմաթիվ կեղտոտ ձևեր կան, որոնք սпасելի են ադրբեջանական կողմից։ Դրա համար ուղղակի խնդրանք եւ հորդոր, զգուշ եղեք նմանատիպ տվյալներ հրապարակելուց, զգուշ եղեք տարածելուց, այնքան հեշտ է սկանդալներ ունենալ, սկանդալներ տարածել։ Ես էլ բավականին շատ տեղեկություններ ունեմ, որ կարող եմ հրապարակայնացնել եւ դառնալ Facebook-ի ամենաշատ տարածվող պրոֆիլը, այսպես ասեմ, բայց ես դրանով վնաս կհասնեմ մարդկանց ճակատագրերին, մարդկանց ապրումներին։ Դա համար զգուշ եղեք ուղղակի եւ հատկապես ձեր հարազատների համար զգուշ եղեք։ Պարոն Բեգլարյան, դուք նշեցիք անձնական տվյալների մասին, լրատվամիջոցները եւս անդրադառնում են, ինչ խորհուրդ կտաք նաեւ լրատվամիջոցներին, ներկայացվում են եւ անձնական տվյալներ, եւ ինչպես է գերեվարվել։ Նույնը իհարկե վերաբերում է լրատվամիջոցներին, անկեղծ ասեմ, լրատվամիջոցները ավելի զգուշ են, նաև ենթադրում են պրոֆեսիոնալիզմի շնորհիվ, բայց հաճախակի լինում են հատկապես այնպիսի լրատվամիջոցներ, որոնք բարեխիղճ չեն եւ նույն ուղղակի սկանդալների, ինտրիգների համար, դիտումների կամ հավանումների համար իրենք այդպիսի տվյալներ են հրապարակում, երբեմն նաև կեղծ տվյալներ։ Արդյունքում իրենք վնասում են գործընթացին, վնասում են մարդկանց ճակատագրերի պարզաբանմանը, բացահայտմանը, կամ ուղղակի ավելացնում են հարազատների եւ ամբողջ հասարակության տառապանքը։ Իմ խորհուրդը նույնպես լրատվամիջոցներին սա է, որ զգուշ լինեն այս հարցում եւ աշխատեն պատկան մարմինների հետ, որտեղ կասկածում են, որ չարժե հրապարակում ունենալ, չպետք է հրապարակել։ Մարդկային կյանքը, մարդկային նույնիսկ մեկ հույզը ավելի կարևոր չէ, քան որևէ լրատվամիջոցի միլիոնավոր դիտումները կամ հավանումները։ Չպետք է որևէ ձևով թերագնահատել մարդասիրական հարցերը։ Ժորժ ջան, լրագրողներ ջան, Facebook-յան ակտիվիստներ, Facebook-յան կամ այլ սոցցանցերի օգտատերեր, ձեզ համար առաջնահերթը պետք է լինի մարդու իրավունքները, մարդկային արժանիքները, մարդու ապրումները, եւ դրա համար բոլորս պետք է այս տեղեկատվական հիգիենան պահպանենք, եւ նաեւ սա մարդու իրավունքների ուղիղ հարց է։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, շատ արդյունավետ, հետաքրքիր, օգտակար քննարկման համար։ Հուսով ենք խորհուրդները հնչեցված հասուկ լինեն հանրությանը։ Սամտիկին Ամատունի, լրացում ունեք։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հաջողություն մաղթենք գործընթացին, շուտափույթ վերադարձ մեր ռազմագերիներին, որոնողական աշխատանքի գործընթացին եւս հաջողություն մաղթենք։ Շնորհակալ եմ, հաջողություն։